Лаванджа там все-таки, лавочинч. Вивальдин Тогмезнери. Ուրեմն այդ 57-րդ դեպքը առաջին անգամ եղավ, որ միջին նու տարիքը մահացողը 52 տարեկան է, որը սրանից առաջ ոչ մի սիմպտոմատիկա չի ունեցել։ Մեզ մոտ շատ պարբերաբար, շատ լավ կազմակերպված ձևով տեղեկացնում են դեպքերի մասին։ Ասեմ, որ կորոնավիրուսի հետ կապված կարանտինի պայմանները եւ ինքնամեկուսացման պայմանները իրենք ներգործվել են շատ շուտ ժամանակի։ Ես դրա մասին նաեւ տեղեկացրել եմ լայվերում, լավ բարձր ձայնով հուշել եմ ճակերտավոր մեր ուրեմն կառավարությանը, որ մենք էլ դրանով պետք է զբաղվենք, ով որ հետևել է տեղյակը, ով որ չի հետևել տեղեկացվեք, որ ձեր Նիկոլը մինչև կորոնավիրուսի մասին խոսելը ես էի խոսում, ես էի բացատրում ինչա պետք անել, ու այստեղ ռեկլամով զբաղվող ոչ մի իշխանամետ գործիչ չկա, առհասարակ նիդա ռեկլամը շատ լավ կազմակերպվում առանց մարդկանց անձնական տվյալների գաղտնիության պայմանները խախտելու։ Նաև մեկ վարկյան պատիազ սասակու կեսի գնումի դե որո դե ֆենես դե you can turn on the lights and stuff ապլա մու արկին ամեն մի լիսը դա դաքսի ի կաթիստես դո դե քյո կալա օհի պարտե ավտոն θα σε σταματήσουν και θα σε ρωτάνε όχι ούτε πληρώνει ούτε άμα σας ρωτάνε πληρώνεται ποιος ποιος πληρώνει ναι ο Θεός οκ Οκ. Bye, bye guys. Bye. Θέλει κλειδί το θέμα. Ναι. Ուրեմն ես այսօր հայկական տիրույթում կարդում եմ, ես ձեզ շատ-շատ եմ խնդրում, կոնսպիրալոգիաներ մի տարածեք։ Ինձ էլ այդ կորոնավիրուսի բոբոների եւ այդ բոբոներից բուժվելու մասին վիդեոներ մի ուղարկեք, ոչ մեկ ձեզ չի պատրաստվում չի պատվորել, եթե ձեր կառավարությունը այդ արդից չօգտվի։ Ես կարող եմ ասել, որ բոլոր իշխանությունները ու գերտերություններ գոնե փորձում են օգտվել առիթից, անպատասխան իրենց ծրագրերը իրականացնելու համար ես դրան կանդրադառնամ։ Ճիշտ ձևը դա ինքնամեկուսացումն է, որպես հիվարակը չտարածվի։ Նաև կարդում էի, որ ծիծաղով էիք վերաբերվում այդպիսի մի դեպքի մասին, որտեղ կինը մահացել, որը արյան քաղցկեղունը, և մահվան պատճառը նաև նկարագրվել են, ու հիմնական պատճառը կորոնավիրուսն է, ու մարդիկ խնդում են, թե իբրեց ծախսուտ է, իրանք պրոստը կորոնավիրուս են գրում։ Հասկանում եք, ինքը շատ ագրեսիվ ձևով հարցակվում է կենսական մարմնի կենսական օրգանների վրա, եւ այն մարդիկ, ովքեր արդեն իմունիտետի խնդիր ունեն, արդեն իսկ ծանր հիվանդությունների հետևանքով, իրենց վրա դա ազդում է կաթվածային արագությամբ եւ կաթվածային հետևանքներով։ Սա առհասարակ ոչ ինչ-որտենց չի կարելի էլի ծաղրի ենթարկել էս ամեն ինչը, առհասարակ չի կարելի։ Այնպես որ մի քիչ, այսպես, եթե կարելի է, լուրջ եղեք էս ամեն ինչի մասին, ու եթե կարելի է, մի տեն սոցցանցային վերաբերմունք մի ցուցաբերեք բավականին ծանր լուրջ հիվանդության նկատմամբ, որի մասին միջազգային առողջապահության կազմակերպությունը այնքան մտահոգ է, որ ուղղակի անճար ցավոք սրտի որոշ գերտերությունների դեպքում ամենայն դեպս հայտարարություն են անում բոլոր պետություններին, որ իրենք հետաձգեն իրենց պատերազմական օրինակ ծրագրեր, որոշակի գեոքաղաքական շահերից բխող տակտիկական խաղեր հանուն մարդկանց առողջության, ուղղակի մարդկանց կյանքերի փրկելու։ Բնականաբար խոսքը գնում է Իրանի մասին, որին կանդրադառնամ։ Դրանից առաջ 1-2 թեմա կխոսեմ։ Առաջին թեման այսօր բոլորիդ ուզում եմ, այսպես, քանի որ ես աուտիզմի հետ կապ ունեցող մարդ եմ, իմ երեխաներից մեկը ունի Ասպերգերի սինդրոմ, որը ի հեճուկս Նիկոլի ու Նիկոլի թիմի ու Նիկոլի զոմբիների, ի հեճուկս Նիկոլի թիմում ծվարած իմ նախկին ընկերների, ինքը չափազանց մեծ տաղանդ ունենալու, բարձր IQ ունենալու հետևանք է, այնց որ երբ որ դուք ձեր fake-երին բերում եք, որպես իրանք իմ հանրային լայվերի տակ գրեն, թե իմ երեխան սենցա կամ նենցա, դուք սորսի վաստակներ եք, ու ես հենց դա եմ, որ երբեք ձեզ չեմ ներել ձեր լրությունը, դուք իբր թե ինձ ընկերներ եք եղել, ոչ մեկի տանձինը չի եղել, թե ես ինչի մեջով եմ անցնում։ Ես շատ հպարտ եմ, որ ես ես իմ ամբողջ կյանքը, կյանքի ամենաիմաստավոր մասը նվիրել եմ ոչ միայն իմ տղայի զարգացմանը, ինքը բուժում չի, որտեվ այդ երեխաները հիվանդ չեն, այլ հենց ես մի ամբողջ աշխարհ եմ հայտնաբերել, և ես հպարտանում եմ, դա իմ կյանքի ամենամեծ նվաճումն է, ես գտնում եմ, որ
այն ամենը, ինչ ես կյանքում հասել եմ, ամենակարևորը ես մենակ ծնվել եմ, որ ես իմ երեխային այդ կյանքը տամ եւ այդ հրաշք զարգացմանը վկա եւ մասնակից լինեմ։ Իմ կյանքի ամենամեծ նվաճումն է, ինչի հետեւանքով ես շատ առումներով թքած ունեմ բոլոր պաշտոնների մնացած բաների վրա, որովհետեւ քո երեխայի խոսալու նականատես լինելը 7 տարեկան հասակում դա ամենամեծ նվերն է, որ դու կարաս առհասարակ քո աշխատանքի դիմաց ստանաս, հենց քո երեխայի հետ անցկացրած քո կյանքի, քո աշխատանքի, քո զբաղմունքի դիմաց։ Ես դրանով հպարտանում եմ, ես մի անգամ հունիսի 1-ի առիթով շատ հուզված լայվ էի արել, չէ կարողանում նորմալ խոսալ, որովհետև շատ մարդիկ չգիտես ինչ իրանց թվում այս 20 տարի լուր եմ մնացել կամ ես իրանցից եմ հրաժարվել։ Նո, դուք եք ինձանից հրաժարվել, ինձ իմացողներ ջան, դա մեղքը չի։ Ու ես ուզում եի հենց այսօր միջազգային նումակը, Միացյալ ազգերի կազմակերպությունը հատկապես աուտիզմի մասին գիտելիքների օր է հայտարարել, ոչ թե մարդկանց համար, ովքեր աուտիստ են կամ աուտիզմի հետ կապ ունեն, այլ ամբողջ հասարակության համար։ Ես շատ եմ ողջունել, հուզվել, մեծ այսպես բերկրանքով եմ նայել, կոնկրետ Հունաստանի մասին կարող եմ խոսել, ես այստեղ եմ ապրում։ Երբ որ տեսա, որ կորոնավիրուսի մասին ինչ կայծակնային արագությամբ մարդիկ տարածեցին լուր, որ գիտեք, ձեր տան տարեցները ամենաթույլ օղակն են, այս հիվանդությունը իրենց վրա ամենաշատն է ազդում, եւ հանուն իրենց մենք պետքա բոլոր հիգիենայի կանոնները պահպանենք մաքսիմալ ձևով, եւ այլն, եւ այլն, եւ հանուն իրենց մարդիկ փոխեցին իրենց ապրելակերպը։ Ես հասկանում եմ, որ շատ մեծ կորուստներ են կրում բիզնեսները, մենք բոլորս պատրաստ ենք, աշխարհը կառուցված է, որ մենք բիզնեսների հետևից վազենք, որ մենք վազենք այդ շահի հետևից, մենք ժամանակ չունենք կանգնելու, ոչ մեկ հարց չի տալիս։ Ինչու ենք այսքան արագացված տեմպերով մենք ապրում, աշխատում, ինչից ենք մենք ուշանում առհասարակ, հա։ Որտեղ աուտիզմի դեպքում երեխաները իրենց, ուրեմն, ես ոչ թե ասում եմ բոբոձաձաները ուզում են մեզ ջնջել, ոչ, մարդկային, ուրեմն, գենոֆոնդը, մեր մարդկային առհասարակ տեսակը, արդյո տեսակը ինքը էվոլյուցիա է ապրում, ինքը այս նաև խոսում են բնապահպանական կանոնների խեղաթյուրմանը, հա, մարդկությունը բնաջնջել է իր բնությունը, այն աստվածայինը, որը ստեղծվել է իր կենսական կենսողունակությունը ապահովելու համար, դա ուրեմն մարդ արարած այնքան է վնասել, որ ասում է այդ բնապահպանական մեծ կորուստների հետևանքով մենք նաև տեսնում ենք հետաքրքիր գենային այսպես փոփոխություններ։ Ես ես ուզում եմ ասել, որ ասպերգերի սինդրոմի դեպքում չկան այդպիսի գենային, ուրեմն, փոփոխություններ, կա աուտիզմի սանդղակ երկու ծայրահեղ բևեռներով, կա ցածր ֆունկցիոնալ, ցածր գործառույթային աուտիզմ եւ բարձր գործառույթային աուտիզմ, երկուսի դեպքում էլ ինտելեկտը գերհզոր է աշխատում, սակայն ցավոք սրտի ցածր գործառույթային աուտիզմի դեպքում երեխան սոցիալական կապեր հաղորդակցություն պահանջող ավելի մեծ թվով սիտուացիաները խուսափում, սիտուացիաներից է խուսափում, ընդհուպ մինչև սնունդի չընդունելը, ջրի չընդունելը, գիշերվա ցերեկվա միջև տարբերությունները չընդունելը, իր ծնողների, հարազատների եւ անծանոթների միջև տարբերություն չընդունելը, որտեւ իմ համար դա դարձել է մի այնպիսի հետաքրքիր երևույթ, որտեղ մարդը ծնվում է որպես հոգի ու ինքը չի մոռանում, որ ինքը ծնվել է որպես հոգի, ինքը առաջնային համարում է իր հոգուն, իր հոգին չունի անուն, մարդկանց կողմից տրված, մարդկանց կողմից պեչատով տված թիվ պասպորտի կամ ծննդականի մեջ, իրենք շատ լուսավոր էակներ են, հրաշալի տաղանդներով օժտված, եւ ամենազարգացած տերությունները այսօր աշխատում են այն ձևով, որ տեսնեն դա այս երեխաների տաղանդը ինչպես կարող են ծառայեցնել իրենց հասարակության զարգացման հետագան փուլի անցմանը։ Իսկ ասպերգերի սինդրոմը դա գեր կատարելագործված, սա գլուխ գովալու համար չի ասվում, որտեվ ինքը առհասարակ լուրջ եմ ասում, եթե անգիտակից ծնողների ձեռքն են ընկնում նման երեխաներ, իրանք շատ շատ ցավոք սրտի կարող է շատ վատ հետևանք ունեն այդ ամեն ինչ այդ երեխայի համար, բայց իրենք գերտաղանդավոր են, իրենք գերշնորված են, եւ այդ շնորը պետք է հասարակությունը կարողանա օգտագործի, իսկ հասարակությունները բոլորը չեն, որ կարող են դա օգտագործել, եւ իրենց համար կարևոր են երկրաչափական հարմոնիայի օրենքները, հոգեվորի օրենքները, ճիշտ երաշխության, ճիշտ ռեզոնանսային, ճիշտ հաճախականության առհասարակ մարդկային հարաբերությունների, մարդկային վուրակների երևույթը, այդ իսկ պատճառով այնինչ այդ հարմոնիայի մեջ չի ընկնում այն աշխարհում, որը մենք ստեղծել ենք, հա, այդ ճարտարապետությունը, որի հիմունքներով մենք կառուցում ենք շենքեր, փողոցներ, քաղաքներ, իրանք հարմոնիայի կանոններից շատ հաճախ դեմ են, նո դուրս են,
Այդ երեխաները պարզապես չեն ընդունում հարմոնիայի օրենքներից դուրս, ասում երկրը չափական, աստղաբանական, երաժշտական, լի հենց գալիս հասնում ենք Պյութագորաս փիլիսոփայական ամբողջ կոմպլեքսին, իրանք շենքեր կա, որ առհասարակ հրաժարվում են նույնիսկ մտնել, որովհետև մեզ էլ ա դավատ, հասկանում եք, այդ ամենի մեջ մենք որ ապրում ենք, մեզ էլ ա դավատ, ու իրանք ոչ թե իրենց իմունիտետն ա տկար կամ հոգևորի կամ ֆիզիկականի կամ մտավորի, այլ այնքան ուժեղ է, որ իրենք հրաժարվում են ընդունելու դրանից։ Ես շատ մեծ ցավով տարա, երբ որ Գրետա Տունբերգին բոլորը սկսեցին ծաղրի ենթարկել, ասելու, որ տեսեք Ասպերգերի սինդրոմը, տունն ա սովորում, ինքը դեբիլ ա, չգիտեմ, նո, ինքը տաղանդավոր է, ինքը քաջ ա, ինքը զգում ա իր 6-րդ զգայարանով ինչ ա սխալ էս աշխարհում, ուրիշ հարցը, թե ոնց են իրան օգտագործում այս կամ այն ուժեր։ Okay, որովհետև չարերի աշխարը ինքը շատ հմուտ ձևով է օգտագործում, այդ նույն չարերի աշխարը շատ հմուտ ձևով օգտագործել է հայ հասարակությանը, որպեսզի հայ հասարակությունը գա անգնի Թավիշի ջրերը ու հավատա, որ ճերես Թավիշ ինքը դառնալու է ծովից ծովայտության տեր։ Okay, եթե դուք եք ամբողջ ձեր ազգային ինքնությունը եւ ինքնագիտակցական ունենալով զոհ գնում դրան, այդ մի հատիկ լույս երախեն, անենց կարա զոհ գնա, ու մենակ ինքը չի, ու առաջին դեպքը չի։ Այնպես որ օգտագործեք այսօրը մի քիչ ավելի խոր թեմաների մասին մտածելով, եթե մենք կորոնավիրուսի համար պատրաստ ենք նման զողողությունների գնալ, պատկերացրեք ինչքան սիրուն աշխարհ կլիներ, եթե մենք այդ դեպի ապագան տանող, որտեվ իրանց թիվը աճում է այդ երեխեքի, այն նման ֆենոմենի, հանուն այդ ֆենոմենի հետաքրքիր ուրեմն զարգացման մոդելների, մենք կարողանանք փոխել այդ ճարտարապետական եւ հոգեվոր հարմոնիայի օրենքներից դուրս կառուցված եւ վարվող առհասարակ ցանկացած մեր կյանքի կենսունակ սֆերը, ոչ թե ամբողջովին քանդենք, այլ փոփոխություններ դրա մեջ մտցնենք, որ մենք ավելի լավ հասկանանք, ինչու մենք սուպերմարկետ մտնելուց, ինչի են որոշակի ապրանքներ փաթեթավորված որոշակի գույներով, ինչու մեր գնումներ կատարած ժամանակ սուպերմարկետներում հնչում են որոշակի երաժշտություններ, ինչու ենք մենք կույրի պես գնում եւ գնում այնպիսի ապրանքներ, որոնց մենք գնելու համար դուրս չենք եկել տանից, հա, մենք պետք է հասկանանք ինչն է մեզ կառավարում։ Այդ դրսի որոշակի ցավոք սրտի չարուժերի կողմից կառուցված աշխարհը, որ այսօր իր իրողությունն է թելադրում բոլորին, թե այն մեր ներսի հոգևորը, որը կոչված է ուղակի կապ պահպանելու Աստվածայինի հետ, որովհետև Աստվածայինն է մեր ծագումը, եւ ոչ թե կենթանական, եւ դա է, որ ուզում են քանդել այդ նեոլիբերալները, արդյոք մեր հոգևորը այդքան առողջ է, այդքան հզոր է, որ եւ վստահ է իր Աստվածային ակունքների վրա, որ կարողանա այդ հարմոնիայի օրենքներից դուրս աշխարը չընդունել, չօգտվել դրանից, ոչ թե դրա դեմ պայքարել, պայքարել պետք չի, այլ դու պրոստը իրան չընդունես։ Եթե ինչ-որ մի իր այս գույնով ա ներկած կամ այն գույնով, որովհետև ձեր տարիքային կոնտինգենտը, ձեր թիրախային կոնտինգենտը լրիվ sense figure out են արել, հա, բայց ռաշիֆրավալի, այտենց ձեր վրա ծախում են, այդպես հեշտությամբ մի գնացեք, ու այս երեխաները իրանք ամբողջովին են դասում, ինձ համար շատ մեծ պատիվ է, որ ես կարողացել եմ առհասարակ որոշակի տիեզերական երկրի երկրագնդային այսպես օրենքների ամբողջ համակարգեր բացահայտել իմ զավակի շնորհիվ, ու ես դրանով հպարտանում եմ, որ ես կարողացել եմ 7 տարի իր լրրությունը այնպես թարգմանել, որ ինքը 7-րդ տարեկանի իր տարիքում, 7-րդ տարում ինքը որոշեց, որ ես արժանի եմ իր աշխարը տեսնելուց հետո ինքն էլ իմ աշխարը փորձի բացահայտել ու չվախենա այդ աշխարից ու չխուսափի այդ աշխարից։ Այնպես որ ովքեր նման երեխաներ ունեն, դուք մի հրաժարվեք ձեր այդ երեխեքից, որովհետև ես կարդում եմ դեպքեր, որ մեր հայ իրողության մեջ դա կա, իմ երեխային հերքել են հայկական դպրոցները առանց իրան տեսնելու անգամ։ Sorry. Տում ու անցելա, չի անցել ու չի էլ անցնել, չի անցնելու։ Այդ գեղեցիկ հայկականության եւ հայ ոգու եւ հավատքի եւ աստվածաբանական մեծ հայկական նվաճումներու մասին դասախոսություններ գարտացող անցած կողմը կառավարվող սփյուռքային դպրոցները իմ զավակին անգամ չեն տեսած, որ ընդունեն հայկական դպրոց կամ ոչ։ Էնպես որ բոլոր ծնողներին, որ դուք հայ եք,
Ձերերեխեն ավելի հայամնում, երբ որ դուք հերքում եք այն հիվանդությունները, հարմոնիայի օրենքներից դուրս, հայկականության օրենքներից դուրս կատարվող գործող այն հիվանդությունները, որոնք կան մեր հայ հասարակության մեջ, դրսում թե ներսում, որ ճարերով չի կյանքը ապահովված, իմ երեխեն ավելի հայա առանց հայկական դպրոց գնալու, որովհետև ինքը հայազգիցավ ավելի շատ է հասկանում և հայազգի ոգին։ Եվ ուրեմն այդ բոլոր ծնողներին, հատկապես մամաներին, ով որ ձեր երեխային ոչ կասի, ով որ ձեր երեխային պիտակ կդնի, դուք ոչ ասեք այդ մարդկանց, այդ դպրոցներին, այդ հոգևորականներին, այդ մտավորականներին, ցանկացած ոք, ու հասկացեք, որ մի փաստարկ, որ ես բացահայտեցի աուտիզմի աշխարհով շրջելուց, շատ մարդիկ ասում են, ինչ այս աղջիկը այս երկրից ընդ է գնացել, ինչ չեկավ Հայաստան, ինչի չգիտեմ, ինչ, այդ շատ հեշտ է տենց խոսալը։ Ձեր հասարակության մեջ նույնիսկ շներն ու կատուները չեն կարում ապրան ձեր ստեղծած։ Դրա մեղավորը ես չեմ, դուք եք։ Ես նույնիսկ իմ շատ մերձավոր շրջապատի կողմից տեսել եմ կատարյալ նախախնամություն իմ երեխայի հանդեպ։ Ես ձեզ բոլորիդ ոչ եմ ասել, դուք ոչ ասեք բոլոր նրանց, ովքեր ձեր երեխուն անուն կդնեն։ Ու միակ օրինաչափությունը, որ տեսել եմ ամբողջ աշխարհով շրջելով ու աուտիզմի կրթության հետ կապված բոլոր համակարգերը ուսումնասիրելով, գերմանական, ֆրանսիական, կանադական, անգլիական, մերձավոր արևելք եմ հասել ու ամաչել եմ, որ կան իսլամական դպրոցներ, որոնք պատրաստ են քրիստոնյա աուտիստ երեխուն վերցնելու, երբ որ քո եկեղեցունքից հայկական դպրոցի չի վերցնում։ Իրենց ոչ ասեք։ Ու այդ բոլոր դպրոցներում, ովքեր մեթոդաբանությունը ընդունել են, բոլոր ձեռնարկները, որ ես կարդացել եմ, ռուս մասնագետներից սկսած մինչև ամերիկացիներ, կանադացիներ, այդ բոլորը, որ ինձ ասում եք Ամերիկայի կամ Ռուսաստանի շպիոնը, ասեմ ձեզ, ես ընդհուպ մինչև NASA-ի ու ռազմական հետախոսության զարգացման հոգեբանական ինտուիտիվ ծրագրերի դասընթացներ եմ անցել, որ ես իմ երեխուն կարողանամ հասկանամ։ Ու ես շատ մեծ գիտելիքներ եմ ձեռքբերել դրա շնորհիվ։ Ու ամենակարևորը, որ հասկացա, որ բոլոր այդ դպրոցներում, բոլոր այդ հաստատություններում ասեցին, որ ամենաառաջին գիդը, ուղեցույցը, ուղենիշը, ուղեկցորդը, որ կարող է իր երեխային բացատրելի դարձնել, հասկանալի դարձնել նույն դպրոցի, նույն հասարակությանը, նույն աշխարհին, որտեղ ինքը ապրում է, դա ծնողն է, որովհետև այս բոլոր երեխաները, իրանք ամեն մեկը այսպես մի քանի տաղանդների աշխարհ են, մի կապսուլայի մեջ, ու իրանք շատ տարբեր են իրանցից, դու իրանց չես կարա հանրային կրթական ծրագրի մի բանի շրջանակի մեջ մտցնես։ Ես չեմ կարա խորանամ ամբողջ մանրամասների մեջ, որովհետև ես հպարտանում, որ ես վարկյան առ վարկյան իմ երեխային ես կարողացել եմ ուսումնասիրել իր բոլոր ներսի աշխարհի, իր ամբողջ, ես իրադեմ ոչ մի բան արգել երբեք չեմ դրել, ես թողել եմ ինքը ինձ առաջնորդի։ Օրինակ ասեմ, ես գնացել եմ գրախանութների իմ երեխաների հետ, ես տենց տրադիցիայ ունեցել ընդհուպ մինչև իրենց 18-16 տարեկան դառնալը, ես ամեն շաբաթ կամ կիրակի օր գնում էի մեր սիրած գրախանութը, մենք ունենք սիրած գրախանութ Բեյրութում, Աթենքում, Բրյուսելում, ես փառք եմ տալիս Աստծուն դրա համար, ու ինքը լքում էր մանկական գրքերի սեկցիան, ինքը մենակ լիֆտ կմտներ, կբարձրանար, հա, սենց ուրիշ հարկ, առանց խոսալու, ձյաձյաներին, ծյոծյաներին ցույց կտա ինչ կնոպ կայա ուզում, որպեսի գնար պատմության, փիլիսոփայության և կրոնի բաժին ու ընդեղից քաշեր էնցիկլոպեդիաներ, կամ ասենք մի ամբողջական գիրք, որը բացատրում է հին Հնդկաստանի մշակույթը, ու ինքը կուսումնասիրեր Հնդկաստանը ամիսներով մինչև վերջանար, հետո մենք անցանք Չինաստանի, ես խոսում եմ 3-4 տարեկան երեխու մասին, որը չի խոսում, որը երբ որ ինչ-որ բան եմ սովորացնում, ինքը չի նստում իմ իրանից մեկ տարի մեծ քրոջ ու իրանից 1.5 տարի փոքր եղբոր կողքը, ինքը սովորել է մենակ կարդալ մի քանի լեզուներով, բայց ինքը միտքը այնքան արագ է շարժվում, որ ֆսիխոմոտրիսիտեն, չգիտեմ հայրեն ինչպես է, որ ինքը իրենք հրաժարվում են երբեմն գրելուց, որովհետև այն արագությունը, որով իրանց միտքն է աշխատում, իրենք չեն կարողանում այդ արագությունը վերարտադրել իրենց ձեռքով։
Իրանք չեն հասկանում, ինչի պետք է այն գիտելիքները, որ իրանց համար ջրի պես պարզ է, ինչի ինքը պետք է գրատախտակի առջև կանգնելով կամ կրկնելով կամ մատիտով թղթի վրա գրելով ապացուցի ինչ որ մեկին, որ իր գիտեցած ակնհայտը դա գիտելիքը։ Իրանք գնահատականն են, որպես այդպիսին չեն ընդունում։ Այսինքն մեկը մյուսին մարդիկ չպետք է դատեն, ու իրանք միևնույն ժամանակ իրանք ոչ մեկից վեր չեն դասում։ Իրանք բաց են բոլոր մարդկանց համար, ու մարդկանց հասկանում են իրենց հոգևոր մակարդակի վրա։ Շատ ավելի խորությամբ, քան մենք կարող ենք մի ամբողջ կյանք ապրանք, չկարողանանք։ Բայց այս խորությունը, այս հսկայական աշխարհը, որը Աստված է ապարգևել, դու պետք է միմիայն կարողանաս բացահայտես, եթե դու գնաս իրանց հետևից, եթե դու այդ աշխարհները բացահայտես։ Ու այդ ճանապարհին, երբ որ դուք մեկդ մյուսիդ պետք է բացահայտեք, ինքը քեզ չի ընդունում հենց այնտեղ, որովհետև դու իրան կյանք ես տվել, ուրեմն վսյո։ Իրանց առաջին կապը պետք է լինի հոգևորը, ինքը չի ընդունում մենակ մարմնական ու չի, մտավորը, հոգևորն է կարևոր։ Ու դու իրանց հետ այդպես ապրելով պետք է բացահայտես, եթե 4 կողմից գալիս թափվում են ձեր վրա, ձեր մեջտեղն են մտնում, դուք որպես մայր չեք վերցնում այդ պարտականությունը, որ դուք եք առաջին գիդը դառնալու իրանց կյանքում, նախ դուք իրանց հետևից եք գնալու, հետո որ իրենք գան ձեր հետևից, հետո դուք պետք է զգուշ լինեք աշխարհում դուք անձամբ ում հետևից եք գնում, որ ձեր երեխան ձեզ հետևի, թե չէ ձեր քայլերին։ Իրանք, որովհետև կեղծիկ ու սուտ չեն ընդունում, եթե ես մոտենայի իրեն, շատ տխրություններ եմ անցել, որովհետև ինքը չի կարողացել խոսար, ինքը ուզեցել է չի կարողացել, ու ինքը ձայն ուներ, որ ասենց ուզում էր խոսար ու չէր կարողանում, ինքը ցավից գոռում էր։ Իրանք ամեն ինչն են զգում, ու դուք պետք է իրանց կողքը կանգնեք ու բացատրեք ամեն ինչ, ինչ որ տեսնում եք, դուք պետք է խոսակ իրանց հետ։ Նույնիսկ եթե ինքը զերեք չի խոսում, դուք պետք է խոսակ ու բացատրեք ամեն ինչը։ Ու ասեք, այս աշխարհը ինչից է կազմված, ու ինչի հետևից եք դուք գնում։ Ու երբ որ ես տխրում էի, ու հետո մոտենում էի, որ իրան ասեի, որ ես լավ եմ, ես ուզում իրան ինչ-որ բան սովորացնեմ, ինքը գիտի, որ ես տխուր եմ, ես օքեյ չեմ։ Ու ինքը չի ուզում դու իրան մոտենաս, որ դու օքեյ չես, ինքը ասում է, թե դու լավ չես զգում, ինչ ես խափում։ Այսինքն ամենապարզ բանը, ու դա բոլորին պետք է դաս լինի, որովհետև դու չես կարա հետևել մի բանի, որին դու չես հավատում, երևույթ, որ դու չես սիրում, բայց իրա դիմաց նստես ու սուտ խոսես, որ հա էլի ես այսինչին հավատում եմ, այսինչը սիրում եմ, մտեվ երբ որ դու տենց ես քեզ պահում, ինքը քեզ չի ընդունում։ Այդպես ոնց ասեմ, դրա համար Աստծո շնորհքը երեխայով պարգևել ցանկացած ծնողի, ու դրա դեմ ինչքան աշխատանք է տարվում, որ մարդիկ երեխա չունենան, որ կինը չի կատարելագործում երեխա ունենալով, այլ քայքայվում է։ Ես որտեղից էս ամեն ինչը պետք է սովորեի հասկանալ, եթե ինձ այդ պարգևը չգար։ Այնքան բան է փոխել ինքը իմ կյանքում, ու հա ու ընթացքում ես պետք է ոչ ասեի շատ-շատ մարդկանց հեռացնեի կյանքից, որտեղ ես իրանց աշխարհ էլ չեմ կարա մտնեմ, ես չեմ կարա իրանց հետ հարաբերվեմ, ես չեմ կարա զանգեմ խոսամ եղանակից, դա հնարավոր չի։ Ես չէի կարա այդ խորքերն էլ իրանց բացատրեի պատմի, ու իրանց էլ հետաքրքիր չի։ Այդ ձևական բաները հետաքրքիր չեն, ու այս երեխեքից շատանալու են։ Իրանք փոխում են կրթական համակարգը։ Կանադան, որը ամենաառաջ ընթացն է ունեցել, որովհետև այս կարանտինի պես, հա, ով որ առաջինը դեմն առավ, նա էլ առաջինը շահող է դուրս գալու, չէ՞։ Կանադան առաջինն է բացահայտել ոչ թե սա որպես հիվանդություն, այլ ասել է, չէ, այստեղ հետաքրքիր տաղանդներ են բացահայտվում այս երեխաների մեջ, մենք ուզում ենք, որ կարողանանք հասանելի լինենք այս երեխաներին, որ տեսնենք իրանք ինչ ունեն մեզ պատմելու։ Ու իրանք սկսել են հատուկ, ասել են, որ սա հիվանդություն չի, սա կրթական մոտեցումների մեթոդաբանության տարբերության անհրաժեշտություն է, պահանջարկ է, մենք պետք է սա փոխենք։ Մարդկային էվոլյուցիա է, որը ստիպում է, որ մարդ արարածը կրթության այլ ձևով վերաբերվի, ու դա մնայու փոփոխություն ամբողջ մարդկության պատմության ընթացքում։ Եվ իրենք հասկացել են, որ դասագրքերը այլ ձևով պետք է կազմվեն, ուսուցիչները այլ ձևով պետք է խոսեն, դասարանը այլ ձևով պետք է կազմավորված լինի։
Որպեսի տաղանդը չվախենա, չփախնի, չվախենաս, չփախնես, ես չեմ ուզում բռնել քեզ։ Իրանց տաղանդը չի սիրում, երբ որ իրան ուզում են բռնեն։ Այսինքն ինքը իր ակունքը չի կարողանում մոռանալ, այդ հոգին որտեղից որ եկել է, ինքը այդ ակունքը չի կարող մոռանալ։ Երբ որ այդ ակունքի դեմ առնում ինչ որ այդպես չարուժա գալիս, իրանք հրաժարվում են, իրանք փակվում են։ Պիգեննստոն է ավտո, ավտո հունարենում նշանակում է իր ինքնության մեջ։ Ավտիզմոս նշանակում է ինքը իր ինքնության մեջ պարփակված, ինքը ինք իր ինքնությունից ինքը չի բաժանվում։ Նշանակում է ինքը իր ինքնությունը ճանաչում է, այդ էակը զբաղված է ինքնաճանաչմամբ, ոչ թե որ աշխարհը կճանաչի ու ոչ թե որ ինքն իրեն այդ աշխարհին կծանոթացնի։ Ես էլ չեմ ասում, որ ես իբր բժիշկ եմ կամ մասնագետ եմ, եւ եթե ինչ-որ մեկն էլ ունի նման խնդիր, ես միայն որպես այլ նման երեխայի ծնող կարող եմ խոսել, բայց ես նաեւ չեմ հերքելու, որ ես շատ մեծ բացահայտումներ եմ ունեցել իմ մտածմամբ։ Երբեք ես իմ երեխային ոչ մի դեղեր չեմ տվել, ես երբեք ոչ մի այնպիսի դպրոց, որտեղ չկա իր համար ապահով այսպես միջավայր, այդ դպրոց ես ոտք չեմ դրել, ես ոչ եմ ասել, սենց լիքը-լիքը երևույթների ու գտել եմ այոները։ Այնպես որ այսօր այդպիսի օր է մակով սահմանված, ես ուզում եմ, որ դուք մի քիչ էլ դրա մասին մտածեք։ Ինչ կլիներ, եթե մենք մի քիչ փոխեինք մեր մտածելակերպը տվյալ երևույթի մասին։ Ու ի հիշեցում ասեմ, Իսրայելի օրինակով կբերեմ, որ այնտեղ ասպերգերով ասպերգեր ունեցող երիտասարդներին, ովքեր դեռ հասներ են բարություն, այսինքն հետաքրքիր IT ընկերություններ, որտեղ շենքեր են ունիս կառուցված են ճարտարապետական հարմոնիայի օրենքների, ամեն ինչ սիմետրիայի մեջ, ամեն ինչ չափավորը, ճիշտ գույներով, ճիշտ ամեն ինչով, հա, մարդկային միջավայրը, Իսրայելում իրենց տեսակից, այսպես ասած, հատուկ այսպես բանակի զորամաս կա, որտեղ իրենց գիտելիքները օգտագործում են այս կամ այն հնարավոր ահաբեկչական ակտերի տեղանքը, տեղորոշումը իրականացնելու համար, որտեղ իրանք հսկայական ինֆորմացիա ընկալելու, կարդալու, դրանցից ճիշտ դատաները հանելու եւ այդ դատաները խմբավորելու հրաշալի աստվածատուր տաղանդ ունեմ, որը աշխատում է շատ ավելի արագ, քան համակարգչային համակարգչները կամ արհեստական բանականության ինչ-որ այսպես օղակներ։ Ու իրենց համար ստեղծված են այդ պայմանները, որպեսզի իրանք իրենց պետության համար այտենց հետաքրքիր օկտավետ գործառույթ իրականացնեն, ոչ միտեղ իրենց երկրից, իրենց հասարակությունից չկտրվեն ու ոչ ոք իրանց չի վերաբերվում որպես ինչ-որ տենց պոզով փոճով երեխեք։ Այնպես որ տարուսը մեզ այսօր այդպիսի օրը ես տենց որոշեցի օգտվել ես արդից ու խոսալ, ու արդից օգտվում նաև ամոթանք տամ հատուկ Նիկոլի թիմում աշխատող հատուկ իմ ընկերներին, ովքեր այդքան մոտ են իմ հետ եղել, հա, իրար հետ երկած պարած, այսպես կերած, ուրախ օրեր անցկացրած, որ դուք դա իմանալով հանդերձ դուք թողեցիք, որ Նիկոլի զոմբոստանը օգտագործի իմ երեխու մասին ինչ-որ տենց բաներ, որ դուք իմ վրա իբր խնդայք։ Ու հենց երևի դա է դեմքը ձեր առած հեղափոխության։ Երևի ինքները ձեզ եք հեղափոխել, որը ձեր աբիժնիկությունը ու ձեր ամոթը ու չգիտեմ ինչը, չգիտեմ ուր կոծկեք ու դուրս գաք աշխարհին, իբր թե դուք մաքուրեր ես ունեք։ Դրա համար դասալիքի հոգեբանություն ունեք, անկախ նրանից դուք բանակ գնացել եք թե չէ, հասկանում եք։ Դասալիք եք, հոգով դասալիք եք, թրած եք։ Սա դրա մասին։ Երկրորդ կետը, որ ուզում եմ խոսամ, մինչև Իրան-Թուրքիային անդրադառնալը, ես հասկանում եմ, որ Արցախյան ընտրություններում շատ մեծ ինտրիգներ են կատարվում, և իմ Facebook-յան շատ էսպես հետաքրքիր համախոհներ տարբեր ճամբարներից տարբեր ռեակցիաներ են ունենում։ Ես սկսել եմ հասկանալ, թե որոշ ուժերի դիրիժորությունը որտեղ է գալիս, ինչպես է կատարվում, ինչ-որ տենց չաթրումային լիճկաների, չգիտեմ ինչի, մտի լիճկա պատմեմ, այս ինչը, այն ինչը կամ բան, ես այսօր ստատուս եմ գրել այն մյուսեջիս, կարդացեք, ես էլ այս թեմային չեմ անդրադառնալու, ես ասելիքս ասել եմ, ես կարող եմ միայն այսքանը ձեզ հուշել։ Եթե դուք պետականամետ եք, ինձ ասեք դուք ինչպիսի Արցախ եք ուզում տեսնեք։ Արցախը մեր Ստալինգրադն է։
ցա իմ տեսլականն է, ես ուրիշ տեսլական չեմ ընդունում։ Եթե ձեր ուրիշը, եթե ձերը ինչ որ ձյաձյա գա ձեզ փոխտա, որովհետև դուք սենց իր համար լիճկաներում կռիվ եք արել, ես ու դուք նույն ռեզոնանսի վրա չենք, դուք իմը չեք, ես ձերը չեմ։ Ես ես խնդրում եմ ազնվություն ունենաք հեռանակի մեջից, որովհետև երբ որ ես տեսնեմ այդպես ստատուս գրողներ, ես կհեռացնեմ, որովհետև իմ անձնական տարածքն է սա, դուք բնականաբար կարող եք YouTube-ով շարունակել դիտել իմ եթերները։ Մեզ բոլորիս միաբանում է Արցախյան հիմնախնդրի այնպիսի լուծում, ըստ որի առաջնագծում կանգնած չի ոչ արևմտյան զորք, ոչ ռուսական զորք, կանգնած է հայկական աննկում բանակը, Արցախ, Հայաստան, Սփյուռք վարում են համատեղ գաղափարական, կրթական, իսկապես կրթական էվոլյուցիոն ծրագրեր ներքաղաքական առումով, մեր ներսում, մեր ազգի ներսում, որոշակի գաղափարաբանական ազգ եկեղեցի բանակ հասկացություններ ներդնելու համար, իսկ դրսում բոլորս միացյալ ճակատով աշխատում ենք թրքա-ադրբեջանական և ցանկացած այլ մեզ հանդիպակաց դուրս եկած երկրի, որոնց շահերը մեր շահերի հետ չեն համընկնում, իրենց դեմ լոբիստական աշխատանք տանելու համար։ Սա է իմ տեսլականը։ Այս տեսլականի շրջանակներից ես եկել հանգել եմ այն եզրակացությանը, որ Սերժ Սարգսյանը ճիշտ էր, դուք սխալ եք։ Դաշնակցությունը ճիշտ է, դուք սխալ եք։ Ես երկուսի աշխատանքն են ավելի ուշի ուշով եմ սկսել ուսումնասիրել ձեր ախմախ Թավիշի ատելության քարոզից հետո, որովհետև ձեր քարոզը ունեցել է բոլոր ատրիբուտիկաները, որ ես տեսել եմ սիրիական, ուկրաինական, վրացական, քաղաքացիական պատերազմներում։ Եվ ես ոչ Խախլանդիա ունեմ երկիր դարձնելու, հա, կրկես սենց, ոչ Սիրիայի օրինակն եմ ուզում, ոչ Լիբիայի օրինակը։ Եվ ես որպես գեոքաղաքական վերլուծաբան և միջազգայնագետ իմ գիտելիքների շրջանակից ներս իմ համար կայացրել եմ այդ որոշումը։ Դուք որպես քաղաքացիներ, որ չեք անցել իմ անցած ճանապարհը, եւ ես չոտկի դնում եմ այդ տարբերությունը իմ ու ձեր միջև, ես տնային տնտեսուհի չեմ։ Նիկոլը կերազի ինձ անվանի տնայնագործ գեոքաղաքականագետ, գեոպոլիտիկ, բայց ես համ տնայնագործ որպես շատ լավ մենեջեր եմ, համ էլ որպես գեոպոլիտիկական վերլուծաբան շատ լավն եմ, Իրանից 1000 միլիոն գլուխ վերև եմ։ Բայց ես անցել եմ հսկայական ճանապարհ 20 տարի, ես ապրել եմ մերձավոր արևելքում, ապրել եմ Բրյուսելում, աշխատել եմ Վաշինգտոնում, աշխատել եմ Մոսկվայում, սաղի աչքն էլ հանել եմ։ Ես իմ գիտելիքների ուղեծրից ասում եմ այն, ինչը համարում եմ կարևոր իմ էջի համար։ Իմ էջը բլոկումա Նիկոլը, հիմա այն մյուս էջումս ասացին, որ լայվ անելու իրավունք չունեմ ոչ թե 29 օր, այլ 56 օր, չգիտեմ, ամեն օրը տենց ինչ-որ բաների մեջ են ընկնում։ Ես ես բոլորից խնդրելու եմ վկոնտակտիում էջ բացել, եթե դժվար չի, ես գիտեմ, որ մենք սաղս Facebook-ին ենք սովոր, ես կամաց-կամաց պլատֆորմս ուզում եմ ոչ միայն այնտեղ տեղափոխել, այլ ես ամբողջ օրը զոմբի խփելու փոխարեն, վկոնտակտիում զոմբիներ չեն թողնում, ընդեղ 1-2 օրվա մեջ ոչնչացնում են fake account-ներ, ընդեղ չես կարա առնես, եթե ձեզ դժվար չի, ով որ վկոնտակտիում էջ է բացում, խնդրում եմ ինձ գրեք, ես ձեզ ընդեղ կավելացնեմ, ընդեղ ես կավելացնեմ այն ինձ գրողներին, ում ես գիտեմ որպես կենթանի ֆիզիկապես գոյություն ունեցող մարդիկ։ Եթե դուք ֆեյք եք, ֆեյքի հետևում եք պահպտած, ես ձեզ չեմ կարողանալու ընդեղ ավելացնել, օքեյ, ում ինեղացեք, իմ վիդյոները դեռևս կլինեն հասանելի YouTube-ում, ես Facebook-ում էլ կդնեմ, վկոնտակտիում անելուց հետո Facebook-ը էլ կդնեմ, խնդիր չկա, բայց այնտեղ ոչ հայհոյանք է լինելու, ոչ ուվեն չի լինելու, այնտեղ լինելու է մաքուր։ Ես չեմ ուզում քաղաքական գործիչ դառնամ, ոչ էլ ուզում եմ այնտենց շուխրոդ բլոգեր, որ տեսակի շտիվ խփեցի բան, ինձ թվում է մեզ պետքի թիվ խփել, մեզ պետքա խելք, որակա պետք, այդ որակը պետքա պահպանվի իր ճիշտ ֆորմատի մեջ, ու ես շատ եմ ցավում, որ Նիկոլը այնքան անինքնասեր է, այնքան տկար է, այնքան թույլ է, որ ինքը մի կնոջ account-ի վրա այսքան փող է ծախսում, մի կնոջից այդքան վախենում է։ Շատ եմ ցավում ես քո համար, Նիկոլ, քո համար էլ, քո կնոջ համար էլ, ձեր երեխեքի համար էլ, շատ-շատ եմ ցավում։ Իսկրի նգվարյո էլի, մեղք եք դուք։ Որովհետև դուք այնպիսի փակուղի եք մտել, որտեղից ելք չկա։ Ով էլ որ ինձ այտենց հետապնդում է, չգիտեմ, ինչ ես ձեզ ասում եմ, որ օրը Նիկոլն ու իր կինը սենց մի հատ U-turn արեցին Արցախի խնդրում, դրա հետ կապված նաև հետ կանգնեցին նախկինները, էս են, են ինչը, ենա, են ինչը, ենա,
սրան ձերբակալ են, նրա գլխի սարք են, մեզ բոլորիս այսենց պարակտեն, այդ օրը ես կասեմ, օքեյ, էլ լայվ չեն կանում։ Բայց չէ, որ իրանք այդպիսին չեն։ Եվ որ այդ օրը կգա, ես ուրիշ բան կասեմ։ Արցախի հիմնախնդիր հետ կապված, ցեղասպանության ճանաչման հետ կապված, սփյուռքահայ համայնքների հարաբերությունների հետ կապված, հատկապես մերձավոր արևելքի, եթե տեսնեմ փոփոխություն, տեսնեմ բացված մշակույթի նախարարություն, բացված սփյուռքի նախարարություն, բացված գյուղատնտեսության նախարարություն, տեսնեմ կոնսոլիդացնող ուժ բոլոր մտավորականներին, ռազմական գործիչներին, բիզնեսմեններին, կարևոր հոգևորական առաջնորդներին, միասին համախմբող կառավարություն, դու կարևոր չի, անպայման չի, որ իրանք ամբողջովին իրար հետ բոլոր հարցերում համաձայն լինեն։ Կոնսոլիդացիա նշանակում է ամեն մեկ յուրովի, բայց հանուն պետության, հանուն մեկ ռազմավարության իրականացնումը իր դաշտում, իր ունեցած ամենամեծ հմտությունների մի ամբողջ, այսպես, ինչ են ասում, բույլ։ Դաշնակցությունը, օրինակ, արա այդ կրթական սփյուռքի գյուղատնտեսության, ՀՀԿ-ն բնականաբար ռազմավարական պաշտպանական անվտանգության, լիբերալներն է թողոտն սիրում են սոցիալական խնդիրներով զբաղվել, թող ապացուցեն։ Բոլորին տեղ կա այս երկնքի տակ, այս արևի տակ։ Բոլորին, այս բոլոր քաղաքական ուղղությունները պետք են։ Ու սա է իմ տեսլականը։ Ինքը փոփոխությունների ենթակա չի, ես Տեր չունեմ, ես Տեր չեմ փնտրում, իմ Տեր Աստվածն է, վսյո։ Ես եմ որոշում, ես ինչպիսի տեսլական կունենամ։ Ու ամենակարևորը, որ այս երկու շաբաթվա ընթացքում, որ կարող է Արցախում սորոսական ուժը տանի անհնազանդությունների, ես ես բոլորիդ եմ կոչանում, միաց թափվեք։ Ոչ մի բամբասանք, ոչ մի խոսակցություն, ոչ իմ լիճկա բերեք, ոչ էլ այս հետաքրքիր օրինաչափությունը իրականացրեք։ Այն օրը, օրինակ երեք, եւ որ ես լայվ եմ անում, որտեղ ես համախմբող, համախմբման, ոչ միայն կոչ եմ անում, այլ ապացուցում եմ, որ ձյաձյաները համախմբված են ու իրանք բոլորիցս լավ գիտեն իրանք ինչ են անում, ոնց են իրար հետ խոսում եւ այլն։ Եմ ենք ոչ մեկս չկա տենց մի հոգի, որը բոլոր այս ձյաձյաների հետ ամեն օր խոսում է, չոտկի գիտի ով ինչով է զբաղված ու տենց հելնում է, սկսում է Facebook-ում սկսվում զրլամա արտահայտություններ անել։ Ու իրար լիճկաներ գրել կանանց անունից։ Ձեր կանանց հետո կանանց տղամարդկանց մասին եք խոսում։ Ոչ մեկը չի գիտի, չէ՞։ Ուրեմն պետք չի խոսալ ամբաղ զամբաղ։ Հիմա այդ ժամանակը չի առհասարակ։ Բան կտեսնենք, Մասի Սմայլյանը կանի հայտարարություն, մենք իմանանք ինչ է կատարվում։ Բայց մենք Արցախ չունենք հանձնելու ոչ մեկին, ոչ մի թիսող, եւ այդ առաջնագծի վրա չպետք է կանգնած լինի ոչ ռուսական, ոչ արևմտյան զորք, ոչ մի ռուսական մանդատ։ Այսինքն, մենք չենք կարող ներել, որ այնքան թուլանա մեր դիվանագիտական, մեր բանակցային դիվիդենդների մի ամբողջ շարան, որը ստեղծվել է նախորդող իշխանությունների կողմից, այնքան թույլ դառնանք, որ գնանք պարկեն կամ այս մեկի կամ այն մեկի տակ։ Անպայման չի դա։ Պարսկաստանը չի պարկում ոչ մեկի տակ, Փարքաստո հլը կա։ Ուրեմն կամ մենք դա է մեր նպատակը, կամ ձեր նպատակը ուրիշը։ Հիմա այ այդ ինչ որ հետաքրքիր բաներ գրող կանանց իրար խառնող, ես ընդեղ մի հատ Շանթի Քարությունյանի մասին եի խոսացել, որը իբր թե իր արևին fake account-ով ինձ ա գրում, հետո մի հատ ուրիշ fake account-ով ա գրում, հետո մի հատ ուրիշ fake account-ով։ Ատենց կա հայտնաբերել եմ մի 2-3 այդպես fake account-ներ, որոնց հետևում 3-4 տղամարդ ստատուսներ են թելադրում։ Չգիտեմ որտեղից է դա սնուցվում։ Իրանք չունեն իրենց անուն ազգանունով պրոֆիլ, իրանցից մեկի պրոֆիլը դաժե, այնտեղ մի 3-4 տղամարդ է աշխատում, կնգա անունը։ Կնոջ անունն է դրած, բայց տղամարդը դրա հետևից։ Ու դու դաժե եթե իրան բլոկ ես գցում, իրա ջատակով կնանիկ, որին Facebook-ում են, իրանք հատուկ copy paste են անում այ իրանց տեղեկատվությունը ու դնում է ստատուս տիպը ընդը խելացի բան է ասել։ Իրանք բոլորն էլ այդ կնանիքն էլ հետներդ։ Սաղդ պատեհապաշտ եք։ Ձեզ թվում է, որ դուք Սերժ Սարգսյանից, Ռոբերտ Քոչայանից, այն մյուս, չգիտեմ, ուժերից ավելի լավ եք հասկանում Արցախյան պատերազմը, ով ու ինչ ա տվել, այս ինչ որ ով Պուտինի հետ ինչ ա խոսացել, այնտեղ Բուշի հետ ինչ ա համաձայնվել, այնտեղ սենց էլի մեծ-մեծը տենց։
վախկոտ տղամարդիկ կեղծ account-ներով պատմում են, թե իրանք Սերժի մասին էս գիտեն, Ռոբի մասին այն գիտեն, այսինչի մասին այն գիտեն, երբեք իրենք պրոֆեսիոնալ քաղաքականությամբ զբաղված չկան։ Հելնել ղժղժալ շանտիկի պես պոպուլիզմով զբաղվել փողոցներում, դա քաղաքականություն չի։ Կամ մենք պետք է լինենք շատ խելացի, հասկանալով աշխարհի ամբողջ գեոքաղաքական խաղի իմաստը, իսկ դա բոլոր ինչի տրված, դա մասնագիտական դաշտ է, մենք 21-րդ դարում ենք, ամեն ինչ է մասնագիտական դաշտում։ Այս ինչ-որ տենց խավար 20-րդ դարի սկիզբը չի, ինքը դաշը խավար 90-ականները չի։ Ամեն մարդ իր գործով պետք է զբաղվի։ Ուրիշ բան, որ դուք պատահապաշտորեն ուզում եք իշխանության կաք փողոցային ձևով, նույն ծռերը, նույն ահաբեկիչներ եք դուք, կա քաղաքական դաշտի ահաբեկիչներ, կա տենց ռազմական գործողություններում ահաբեկիչներ, կամ մեր հասարակությունը այնքան պետք է հասունանա, որ մենք ոչ ենք ասում բոլոր այս որակի ահաբեկիչներին, կամ սենց դուք առավոտի ծիրիկում Facebook-ով այտենց ինքնահաստատվեք, այտենց ինչ-որ տենց կնանիկով գնաք ու ասենք բաների հետևից, էլի ինչ որ ձյաց ձեր հետևում կանգնած, իբր թե ձեզ ինֆորմացիա է տալիս, դուք էլ յանմթե տենց cool կնանիկ եք ձեզ զգում ու սկսում եք ինֆորմացիոն դաշտը մոնոպոլիզացնել։ Ես կոչ եմ անում այդ ձյաձերին, իրանց ռոժով, հա, իրանց account-ները բացել, իրանց իսկ մտքերը, իրանց իսկ հայերենի գիտելիքներով գրել, որտեղ բուտ ձյաձեր կան, չէ։ Ես օրինակ այդ որ ասում եմ կնգա բանը անուն է օգտագործում, ես հետաքրքրությունից զանգել եմ, խոսացել եմ այդ օգտատերի հետ, այնքան աղքատ հայերեն ուներ, այնքան քյարթ, դա հնարավոր չի, որ այդ քյարթ հայերենով խոսացողը տենց ստատուս գրի, ու այդ ստատուսների մեջ ես տեսնում եմ դաժե տեղեր կա, որ այս մի պարագրաֆը մի մարդ է գրել, այն մի պարագրաֆը ուրիշ մարդ է գրել, նշանակում է դուք տուպոյ եք, դուք քաղաքական դաշտում անելիք չունեք, ձեզ հետևող կանայք, ովքեր աղանդավորի պես ձեզ պաշտում են, տուպոյած տուպոյ են, ու իրանք հայ կնոջ կերպար չունեն։ Հայկինը, եթե սամադաստատեչնես չունի իր գիտելիքների առումով, իր դրվածքի առումով, ինքը ոչ մի բան է։ Ուրիշ բան, որ դու գիտելիքները դնում ես ի ծառայություն քո կողքը կանգնած տղամարդուն կամ լիդերին, այդ նշանակում է, որ դու ունես տարաձայնություններ, դու պետք է ասես, դու քո խելքով պետք է ամեն ինչը բացատրես, բայց որ թողնես, որ ինքը քեզ սենց հանի Facebook-ի ճամփեքով Ferrari-ի պես քշի, օգտագործի պագրիշկեքդ մինչև պատրվեն Էսյանեյան առավոտի ծիրիկուն, իմ մոտ արդեն կասկածները առաջանում, թե դուք ինչ ու ում համար եք անում։ Ուզում բացահայտել եմ, որը դու ո՞ւմ պատկանում, դա ողբերգությունն է։ Մարդը ձեր անունով, ձեր էջով հելեք խոսացեք։ Սա մեկ, ես էլ ներկայացրեցի մյուս հատվածը, որ բոլորը շոկի եք եկել, որ Մարինա Խաչատրյանը տենց լայվեր է անում, չգիտեմ ինչ, անուն չեմ տալիս, կա տենց ճամբար, որտեղ պրոստը դուք տեսնում եք ինչ-որ քաղաքական գործիչ եկավ, ձեր ձյաձի անունը տվեց, սրազու իրան վերբաված եք անում, ինքը գալիս ամը վերբաված է ելնում, դուք վերցնում եք։ Հենց այդ է ձեր ու ՀՀԿ-ի միջև տարբերությունը։ ՀՀԿ-ն անցնում է մաքրման պրոցեսով։ Հոյդան ինքը հաստատված հին ավանդական կուսակցությունը, այնց մի հատ խիստ դիսցիպլինար շկալայով, այնց մի հատ շկոլա է, որոնտեղ օծն իր պորտով, ծիտն իր թևով, այտենց կեղծ վնուշկեքով չի անցնում, մնացած կուսակցությունները նոր են։ ՀՀԿ-ն դարձավ 30 տարեկան, ինքը անցնում է ինքնամաքրման պրոցեսով։ Այսինքն ինչքան կեղծ ու փալաս փնթի, պատեհապաշտ, 2 րոպե առաջ այս կուսակցությունում, 2 րոպե հետո այն կուսակցությունում, այն չգիտեմ ինչ, այն մաքրում են, չեն ընդունում։ Հայացքների, գաղափարների պարտադիր ինչ-որ սահման են դնում, այդ մարդը պետք է իր մեջ ունենա, դա արտահայտի։ Ձեր մոտ Նիկոլի թիմից դուս եկած աղանդավոր կյանքի խոսքի, հելավ մի երկու հատ ինչ-որ լավ խոսք ասեց ձեր ձյաձի մասին, սրազու սկսեցիք ռասկրուտ կանել սաղալիքներով, սխալը։ Հիմա մի կերպար, որի ամբողջ քաղաքական թիմը Թավիշի օրերին գոռում էր, ինչ էր գոռում, Ռոբերտ Մարտասպան, Ռոբ Մարտասպան էր գոռում, հիմա դարձել է Ռոբերտ Քոչարյան, ու Ռոբերտ Քոչյանի կողմից սատարվող ինչ-որ լիդերի նախընտրական արշավի խոսնակ, այդ ոնց է տենց լինում։
Ամբողջ փոստանջանական այդ կլանը, փոստանջանը չէր, Աննա Հակոբյանի հետ բազարը կնգապես իրար մազ էին փդրում, միկրոֆոններ ուզում, միկրոֆոն չէր տալիս։ Պաշտոն չստացավ, եկա, ֆրենտիկանի Սաղապի, մուստամատ ավտո, Սվլեպո, Սաղապո, ուշադրություն ուզում, ես երեխանին եմ ուշադրություն, լավ։ Էլա, կացի սիխա, դաքսի, կացի դո, դաքսի, օքե։ Գորմ էր փոստանջանը, բա ինքը եղել Սերժ ամերժել, ինքը հեղափոխությունը արել, բա իրան պաշտոն չի տալու Նիկոլը, է չի տվել, հիմա եկելա ձեզ ասիրում, իրա թիմի ժողովուրդը գալու է ինչ-որ այդպես Արցախում փոփոխություն մտցնի, կոյուղը ջրով ֆրֆրացողները գալու են Արցախցուն կյանք բացատրեն, դուք եք մեղավոր, իրանց չվերցնեք ձեր թիմ, խայտառակությունը, ու ասել, որ լավ չեմ խորանա, չեմ խորանա, բայց ես իմ տեսլականն է, սրանից հետո ում տեսա, ինչ-որ տենց բաներա գրել, ինձ լիճկայական չում չգիտեմ, ես ես պրոստը բլոկ եմ գցելու, եթե իմ մնացած մտքերը ձեզ հետ արքիրա, YouTube-ով հետևեք, չեմ հետևելու, ես ով ա սմայլիկ դնում, Սերժը ճիշտ էր, դուք սխալ եք, հատուկ սմայլիկի համար էդ էի ուզում ասեի, էդ ոչ ձևացնում եք, թե իբր չեք հասկանում, չեք հասկանում, էդ որ ասում եք, Սերժը փչացրեց Կարեն Կարապետյանին, իսկ միգուցե Կարեն Կարապետյանը փչացրեց ՀՀԿ-ին, մտածել եք, ես ուսումնասիրել եմ, ես էդ եմ բացահայտել, դուք էլ ուրիշ բան բացահայտեք, դուք էլ ուրիշ բան բացահայտեք, բայց բացահայտ կանգնեք ասեք, որ դուք ես ինչի մարդն եք, իմանամ ու մարդն եք, ոտև մերանք բացատրելով, այդ մարդը ինքը հայտարարել է, որ ինքը Արցախյան հիմնախնդրի լուծման առիթով չունի բավարար գիտելիքներ կամ բավարար ինքնավստահություն, ոչ որ բան կա, որ իրա մեջ պակասա բեսամձևի ու որ ինքը ռիսկը չի վերցնի Արցախյան հիմնախնդրի բանակցություններով զբաղվի, ինքն է հրաժարվել, միգուցե իրանից հարցնեք ինչի է հրաժարվել, ես գտնում եմ տխմարությունը, որ ամբողջ երկրով կանգնում եք, Սերժը մեղավորա սրա, Սերժը մեղավորա այն, մա, ճիշտ ես ասում, որ Լևոնը վատն է, բայց մի ասա է, որ Սերժն ու Քոչարյանը ճիշտ էին, իրանք սաղ նույնն են, yeah, հողը ազատագրած արկերի տակ ընտանիքներով ապրած մարդիկ նույնն են, ինչ-որ քոր հայվանը, որ սաղ Արցախյան պատերազմի ժամանակ երկու անգամ գնացել Ղարաբաղ, քանի պաչկա թիկնազորով, կամ իրակտից դուս եկած Նիկոլ Դասալիկը նույնն է, ու այս խոսակցությունները վարում են տղամարդիկ, ովքեր ահաբեկիչների հետ կապ ունեն, այդ իմ վերը նշած ահաբեկիչ տեսակների, այս իմ վերլուծությունն է, ես ձեզ այդպիսին եմ տեսնում, ես ձեր տեսակը տեսել եմ Եգիպտոսում, Լիբանանում, դու Աֆղանստանում կա ձեր տեսակը, ձեր տեսակին չեն հանդուրժում Ռուսաստանում, Իրանում, այտենց իրանց ոբշեմ հանդեպ հարգանք ունեցող հասարակություններում, բայց այս սաղ էս դիշովի շոուն, որ կազմակերպվեց 2 տարի առաջ, ու սաղդ գորում եք մերժիր Սերժին, այսօր էլ ՀՀԿ-ին եք խնդրում, որ ձեզ պատդերժկա անեն, հետո էլ ֆռում եք ձեզ պատդերժկա առածների ձեռին թքում եք, այդ ճիշտ չի, ու կրկին ավարտեմ այս հատվածը, դուք չգիտեք զինակից կրված գեներալ հերոս մարդկանց միջև ինչպիսի հարաբերություններ են, ինչպիսի հաշվարկներ են, դուք ոչ մեկը տեղյակ չեք, մենակ իրանք գիտեն, ու նման հերոսներ, նման էլիտա պետք է կամ կազմեն ծերակույտ, սենատ պետք է ունենանք, կամ պետք է իրանք ուղեղային կենտրոնների միջոցով շարունակեն իրենց պետականաստեղծ ազդեցությունը պետականաշինության գործում։ Լևոնը նույն հարթության վրա չի, Նիկոլն էլ չէ, որովհետև Արցախից, Հայաստանի անվտանգությունից, Արցախի պաշտպանությունից որևէ թիզ զիջում կատարողը ինքը չի կարող համարվել պետականաստեղծ։ Կարող է ինձ ատեք էս իմ ասացներով հանդերձ եւ այլն եւ այլն, այդպիսին է ցույց տալիս մեծ կայացած պետությունների պատմությունը եւ փորձը, ուսումնասիրեք նույն Անգլիայի պատմությունը, ուսումնասիրեք նույն Իրանի պատմությունը, ուսումնասիրեք Իսրայելի պատմությունը,
Իմ հետ ձեր կնիկական բազարները, այս մենակ կանած չի վերաբերվում, տղամարդիկա, որ կնիկական բազարների մեջ են մտնում, ու տենց կնիկա հիստերիկային ստատուսներ են գրում, նենց որ այդ իմաստով եմ ես դա նկարագրում, ինձ դրա մասնակից մի դարձրեք, ես ինքնաբավ եմ իմ գիտելիքների առումով, իմ գիտելիքները բոլորին հասանելի դարձնելու առումով, ինձ ոչ ասողա պետք, ոչ էլ ես պետք ունեմ մարդկանց, ում ես կասեմ, ինձ դա հետաքրքիր չի, deal with it. Եթե սա չափազանց ինչ-որ տես տարօրինակ բնույթի ուժը, որի հետ դուք չգիտեք ինչ լեզվով խոսալ, նշանակում է, որ դուք այս լեզվին չեք տիրապետում, եկեք ավելի լավ իրար հետ չխոսանք, օքեյ։ Այսքան է այս առումով։ Հիմա անդրադառնա մերձավոր արևելքի զարգացումներին, որին իմ լսարանը միշտ ականջալուր է եղել եւ միշտ այդ առումով եմ խոսացել, ով որ պետք է եկա հասկանա, ինչպիսի զուգահեռներ պետք է կատարել։ Կորոնավիրուսը կորոնավիրուս, սակայն ինչպես ասացի, բոլոր պետությունները, բոլոր տերությունները իրենք օգտագործում են առիթը, եւ ես ուսումնասիրում եմ իրենց գեոքաղաքական ռազմավարության մեջ։ Ֆրեդի ֆիգե ղապի մոդե բորոնա սիգետրոսո ֆիգե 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 այդա ֆխարիստո կացեկի մի տխրի։ Ուրեմն գերտերությունները ուսումնասիրում եմ իրենց ռազմավարությունը փոխվել է թե ոչ։ Այսինքն IN Իսրայելի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների Պաշտպանության նախարարների միջև համաձայնությունը, որ կայացավ, որից հետո սկսվեց Իդլիբի բազարը, որից հետո սկսվեց կորոնավիրուսի բազարը, հա, նո, դրանից առաջ սկսեց նաֆթինը, Չինաստանի տնտեսությանը խփելունը կորոնավիրուսի ձևով հաջորդեց դրան, հետո Չինաստան-Իրան տնտեսական կապը խզելուն ուղված կորոնավիրուսը օգտագործելու խնդիրը, հետո հետաքրքիր կախարդանքով կորոնավիրուսը Չինաստանից Եվ Իրանից շիտ գցեցին Իսրայելի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Սա հետաքրքիր տեսլականն է, որ ուսումնասիրմամբ զբաղված եմ ես։ Ես գտնում եմ, որ հատուկ ծառայությունները ունեցել են իրանց դերը, եւ գտնում եմ նորմալ է, որ շատ մարդիկ դրա մասին ոչ միայն տեղեկացված չեն, այլ նույնիսկ մտքերի ծայրով չի անցնում։ Ես նախանձում եմ ձեր մտքի անմեղությանը եւ մաղրությանը, այդպես էլ մնացեք, այդպես ավելի հեշտ է ապրելը։ Հիմա շարունակեմ իմ դիտարկումներով երկու շաբաթ է ռազմավարության փոփոխություն չի եղել առհասարակ, նույն տեսլականով շարունակում են գործել թե Իսրայելը, թե Ամերիկայի Միացյալ Նահանգները, երկու երկրներում էլ ահավոր վիճակա կորոնավիրուսի հետ կապված, Ամերիկայում շատ ավելի վատ վիճակ, դա ուրիշ խնդիր է, հետո կանդրադառնանք, եթե պետք լինի։ Ներկայացրել է, չէ, այդ երկու համատեղ պաշտպանության նախարարությունների ծրագիրը, որը կոչվում է Operation Momentum, ու որին ներդրվել են հսկայական գումարներ, նո, Ամերիկայի Միացյալ Նահանգներն էլ Իսրայելն էլ, բնականաբար դա կատարվել է չերես Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Իսրայելի մեջ գոյություն ունեցող պաշտպանության համակարգերի համալրման եւ այլն հատուկ փոխհասկացվածության մեմորանդումի շրջանակներում հսկայական բյուջեյով, ըստ որի Իսրայելը թիրախավորելու է իրանական որոշակի ռազմավարական, ինչ ասեմ, ձերկբերումներ, ասեմ նվաճումներ, ասեմ կամ այսպես կետեր, հա, Սիրիայի տարածքում, իսկ Ամերիկայի Միացյալ Նահանգները Իրաքի տարածքում։ Նպատակն է հրահրել ուղղակի պատերազմական գործողությունների սցենար բուն Իրանի տարածքում։ Ինչի համար էլ օգտագործում են նույնիսկ կորոնավիրուսի պանդեմիան, որպեսի մաքսիմալ վնաս հասցնեն Իրանի ոչ միայն տնտեսությանը, ոչ միայն ինֆրաստրուկտուրային, ոչ միայն ռազմական ընդունակություններին, այլ բուն նաև հասարակությանը։ Ես գտնում եմ, որ կգա այդ ժամանակը մարդկային պատմության մեջ, երբ որ Իրանի հետ այս երկու տարվա մեջ կատարվածը կվորակավորվի կամ որպես ցեղասպանություն, կամ ինչպես նոր կատեգորիա, այսպես մարդկության դեմ հանցագործությունների, հա, տնտեսական տերորիզմի միջոցով, ռազմական եւ ինֆորմացիոն զենքերի միջոցով պետություն խեղտելու ինչ որ տենց նոր էլեմենտներ կհայտնվեն, ինձ թվում է, մարդկության դեմ հանցագործությունների շարքում, ըստ այդմ կհասցեագրվեն, որովհետեւ այն ինչ որ կատարվում է Իրանում, Իրանի հետ, Իրանի դեմ, դա մարդկային ողբերգություն է։ Եվ դա կատարվում է այդ մեկ կայսրության եսակենտրոն աշխարհ ստեղծելու ծրագրի դեմ։ Այդ դիմադրությունը Իրանի կողմից, որ կատարվում է, այդ կոնտեքստում է կատարվում։
պատկերացրեք, որ այս կորոնավիրուսը այնպիսի մեծ վնասներ էր հասցրել Իրանին, նախասեմ, որ երբ որ Չինաստանում առաջին մի քանի դեպքներ արձանագրվել, Ամերիկայի Միացյալ Նահանգները, New York Times-ը բավականին ծաղրալի ձևով էր խոսել դրա մասին, ինչի համար վերջերս Չինաստանից դուրս ուղարկեց New York Times-ի, Wall Street Journal-ի և Washington Post-ի թղթակիցների մի ամբողջ խումբ. Այսինքն ինքը դեռ համավարակի ու էպիդեմիայի պրոպորցիաների չէր հասել Չինաստանում, իրանք արդեն սկսեցին ինֆորմացիոն այդ մասաժը, դրա համար ես չեմ վստահում համաճարակի ոչ լաբորատոր պայմաններում ստեղծված լինելու այդ կոնցեպտներին, դա միայն բիոլոգների խնդիրը չի, այստեղ ինչպես են օգտագործում այդ բիոլոգներին տարբեր երկրների հատուկ ծառայությունները, իսկ դա ինֆորմացիա է, որը բիոլոգներին հասանելի չի, իսկ գեոքաղաքականագետներին հասանելի է։ Ուրեմն Չինաստանի տնտեսության դեմ պատերազմ էր հայտարարվել Ամերիկայի կողմից, նույն ձևով ինչպես որ պատերազմ էր հայտարարվել Իրանի դեմ միակողմանիորեն 2018-ի մայիսին միջուկային համաձայնագրից դուրս գալուց, ով ապօրինաբար դուրս գալուց հետո։ Նաև ինֆորմացիոն պատերազմ Ռուսաստանի դեմ, այս երանգյունու դեմ, որ մեկ քաղաքակրթության, ուրեմն արժե համակարգային միջազգային հասարակության կազմակերպման մեկ մոդելի ներկայացուցիչ են, եւ ունենք ՆԱՏՕ-ն եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները, Թուրքիա, Իսրայել, Սաուդական Արաբիա, սունիտական, այսպես ցոցի երկրներ, մեկ այլ քաղաքակրթային, այսպես բլոկ, երկու բլոկ իրար են հակնում։ Մենք այդ երկու բլոկի հակնելու, իրար հակնելու մեջտեղն ենք այսինքն հայտնվել։ Հետո Չինաստանի վրա այս էպիդեմիան բերելով ամենամեծ վնասները մինչև օրս գրել է Չինաստանի տնտեսությունը։ Անցան Իրանի տնտեսությանը խաթարելուն, այդ օրերին էր, որ Պոմպեոն դեռ կորոնավիրուսը Ամերիկայում չեղած ժամանակ ծաղրանքով էր խոսում եւ պրետենզիաներ էր ներկայացնում Իրանի իշխանություններին, որ հլը տեսեք, այս ինչ համաճարակ է Չինաստանում, դուք դեռ ակտիվորեն շարունակում եք Պարսկաստանից Չինաստան գնացող եկող թռիչքները։ Պոմպեոյի ինչ գործնա Չինաստանն ու Պարսկաստանը ո՞նց են իրար հետ թռնում, չէ՞։ Չինաստանը մնացել էր միակ այն գիծը, միակ օղակը, որի միջոցով Իրանը կարողանում էր իրականացնել ինչ-ինչ տնտեսական գործունեություն, որպեսի մաքսիմալ ճնշումների սանկցիոն համակարգի պայմաններում կարողանա ապահովել իր ազգաբնակչությունը ամենասենց, ոնց ասեմ, ամենապարզ սնունդով, ամենապարզ բուժ միջոցներով, դեղամիջոցներով, ամենապարզից զրկել էին իրանց Ամերիկայի Միացյալ Նահանգները, արգելելով Իրանի նույնիսկ մինիմալ քանակի նավթ վաճառել, Չինաստանը ինքը շրջանցում էր այդ սանկցիան համակարգը, Չինաստանը ասում էր, ես թքած ունեմ քո սանկցիաների վրա, ես այդքան կամ, որ թքած ունենամ քո սանկցիաների վրա։ Ու կորոնավիրուսի պատճառով նախ արգելափակվեց Իրան-Չինաստան կյանքի զարգերակը, հսկայական վնասներ պատճառելով Իրանին։ Այդ լավա, որ Իտալիայի համար ողբում են բոլորը, տտենց ու զառա, տտենց նայում եք այդ երկերը այս կոմենկով, բայց Իրանում ֆենոմենալ ձևով այս հիվանդությունը հասնում է իմնը շատ այսպես կարևոր պաշտոնի գտնվող մարդկանց, Ալի Լարիջանին, որը Իրանի պարլամենտի խոսնակն է, այսօր հաստատվել է, որ ինքը ունի նաև դա կորոնավիրուս, եւ չկա ամենաբազվի այսպես դեղամիջոց։ Պոմպեոն շեշտում էր, եւ մինչեւ հիմա շեշտում է, որ իրենք սանկցիաները չպետք է թույլատնեն, որ կորոնավիրուսով վնասված կա հասարակությունը, պետք է դուրս գա ու այդ վատ կառավարությունը չգիտեմ ինչ անի, որովհետեւ ասում է Իրանի կառավարությունը ուշացավ կորոնավիրուսին անդրադառնալ, ամենաուշը Ամերիկան է անդրադարձել, չէին սպասել, որ Չինաստանը եւ Իրանը իրանց նույն զենքով կպատասխանեն։ Այս տարբերակի հավատարիմ, ես գիտեմ, որ կան տարբեր այլ վերսիաներ, ձեր վերսիաները ես ծանոթ եմ, գիտեմ, իմ համար ամենահավանականը սա է։ Եթե սկսեմ հիմնավորել երկարատևելու, հետո կհիմնավորենք, կապրենք, կտեսնենք հով։ Ուրեմն ոչ մեն չի թուլացնում, այլ տեսեք, 1960 թվականից ի վեր առաջին անգամ Իրանի Իսլամական Հանրապետությունը դիմում է միջազգային արտարժույթային կազմակերպությանը, ֆոնդին, որպեսի իրեն վարկ տրամադրեն 5 միլիարդի չափով, որպեսի ինքը կարողանա հոգ տանել բժշկական ամենաբազվի կարիքները։ Մարդիկ Իրանում մահանում են,
որովհետև իրենք ոչ միայն չեն կարող ներկրել թթվածնային դիմակներ, այլ նույնիսկ իրենց արտադրության արդյունաբերության այնպիսի օղակներ են սանկցիավորման ենթարկվել, որ իրենք չեն կարող միջոցները ստեղծել, որպեսզի իրենք արտադրեն թթվածնային դիմակներ։ IMF-ին դիմելուց հետո, միջազգային արտարժույթային ֆոնդին դիմելուց հետո, պարզվում է, որ քանի որ Ամերիկայի միացյալ նահանգները ամենամեծ գումար անդամավճար վճարողն են այդ կազմակերպությունում, վետոյի իրավունք ունեն այդ 5 միլիարդը տրամադրելու գործընթացին։ Մակից գոռում են, որ ժամանակն է ոչ մի վետո չօգտագործել, մոռացեք պատերազմը, մարդիկ են մահանում։ Եվրոմիությունը հայտարարում է առաջնայինորեն, որ ինքը կողմ է, որ պերսի արտարժույթային հիմնադրամը ուղարկի այդ վարկը, հասկանում եք, նորմալ աշխարհում մարդիկ պետք է պրոստը գնային օգնության հասնեին։ Ու ամեն ինչ օքեյ կլիներ։ Վարկը պարտքով, տոկոսով, Իրանը տոկոսով 60 թվականից ի վեր փող ա վերցնում։ Որպեսի կարողանա գոնե ամենաթանկ, ամենաչգիտեմ ինչ ձևով, կարողանա ինչ-որ արտադրություն, ինչ-որ դեղորայքներ, ինչ-որ բաներ բերել սանկցիաների պայմաններում, որպեսի կարողանա ժողովրդին փրկի։ Եմն կողմ է հանդես գալիս։ Հիմա Չինաստանը, որ նոր ա դուրս եկել էս վարակիչ իրաններից, ասում է, իզ ես դաբրոն տալու եմ։ Այսինքն այլ չեզոքություն չի պահպանում, ասում է, ես դաբրոն տալու եմ, դա էլ ա, չէ, բախման մի հատված։ Ոչ միայն դաբրոն եմ տալու, այլ ավելի մեծ գումար եմ դնելու։ Ես գումար կդնեմ, թող գնա մտնի Չինաստան, Ամերիկայի փողը ոչ ոք չի ուզում։ Դեմոկրատները, նույնիսկ Թրամփը որոշ աստիճանով, ցանկանում են սանկցիաները թույլատնել, ճիշտ է, ինչ որ որոշ մարդիկ ասում են, բա Թրամփը սենց բան է ասել։ Թրամփի թիմում Պոմպեոն, որը Բոլթոնյան գծի շարունակողն է, նույն տրոյցան է, այսինքն Մարկ Պենս, Օբրայանը, որը հիմա անվտանգության խորհրդականն է, եւ Պոմպեոն, իրանք նույն ռեզոնանսի վրա են գտնվում, այսինքն Pro-Israel թևն է, այսինքն այն գիծն է, որը պետք է օգտագործի ցանկացած իրավիճակ, որպեսի տանի ուղակի պատերազմի, ուղակի օրեն Իրանի սահմանում։ Ու ասում են, եթե կորոնավիրուսն է այդպես առիթ տալիս, so let it be, թող այդպես է լինի, ինչի չօգտվենք։ Ամերիկյան քաղաքասարակությունը եւ դեմոկրատները ասում են, որ չի կարելի, այսպես եւ այնպես, այնպես չի, որ դեմոկրատները պուպուշեն։ Դա պարզապես նշանակում է, որ դեմոկրատները իրենց այլ տարբերակով կմոտենային այս խնդրին։ Նախ իրենք չեն ցանկանում, որպեսի մերձավոր արևելքում սիրիական, իրաքյան եւ հետագայում նաեւ իրանց երազելով հանրապետականների կողմից Իրանյան նավթին տիրանալուց հետո հանրապետականների կուսակցությունը ունենա ավելի մեծ ֆինանսավորում եւ դրանով նորից իր այսպես տնտեսական դիրքը հաստատի Ամերիկայի ներսում, որով կրկին դեմոկրատները ստիպված կլինեն իշխանությունը զիջելու հանրապետականներին։ Այսինքն սա փողի բազար է։ Դուք էլ ձեր դեմոկրատիան էլ իսկականից չկա Ամերիկայում դեմոկրատիա։ Սա փողի բազար է ուրիշ երկրների, ուրիշների քաղաքացիների կորստի հաշվին։ Երևի դրա համար իմ Facebook-ի լայվերը ինչ որ տենց վնասում են որոշ ուժերի։ Ոչ շատ ուրախ եմ դրա համար։ Եվ իրանք հիմա նայում եմ, կարդում եմ, Ամերիկան կորոնավիրուս մահանում են, ասում են կոմ, Իսրայել կորոնավիրուս են, ցնենց բան։ Ամերիկայի միացյալ նահանգներ մյուս կողմից ռազմական լրատվությունն է գնում, չնայած կորոնավիրուսի պայմաններին 4000 զորք է իջացրել Էմիրատներում, միացյալ Էմիրատների հետ զորավարություններ կազմակերպելու իրանական քաղաքի մոդել են կառուցել, այդ մոդելի վրա հարցակում գործելով։ Անցյալ շաբաթ Իսրայելը եւ Ամերիկայի միացյալ նահանգները զորավարժություններ են կազմակերպում Իրանին հարված հասցնելու սցենարով, Իրանի տարածքում։ Սրան գումարվում է հետեւյալը։ Ես ես ներկայացրել էի անցյալ լայվերում, ով որ հետեւել է հետեւելը, ով որ չի հետեւել նորից ասեմ, որ Իրաքի անվտանգության ուժերը ռազմական հետախուզությունը կասեցրել են ամերիկյան զորաբանակի կողմից կազմակերպված դավադրություն, հարցակումներ մի քանի իրաքյան բազաների դեմ, որպեսի ասեմ, որ դա իրանական կամ պրոիրանական կողմն է արել։ Իրանց մոտ չի ստացվել դա իրականացնել։ Պոմպեոն, սակայն, շարունակում այն գիծը, որ Իրաքում անպայման պետք է դրվեն պատրիոտ համակարգեր, այսինքն փողչունեն Իրանում, Իրաքում
Սիրիայում կորոնավիրուսի դեմ առնելու, փող ունեն, հա նույնիսկ Ամերիկայում կորոնավիրուսի դեմ առնելու, բայց փող ունեն Patriot համակարգել բերել դրել Իրաքում։ Այն որ փորձում էին Թուրքիայում դնել, Իդլիբը պատրվակ սարքելով, չկպավ, հիմա ուղակի տենց նագլ է, էլի։ Ասում է թողես Patriot դնեմ, կօգնեմ կորոնավիրուսը բուժես։ Իրաքին է ասում, ոչ Իրանին։ Իրանին չի ուզում, որ Իրանի կորոնավիրուսից բուժվի։ Դա տերորիզմ է, իմ կարծիքով։ Պոմպեոյի թիմը Տրամպի մոտ ինքը շարունակում է առիթ օգտագործի, որպեսի պատերազմի գնան ու սանկցիաների համակարգ առհասարակ չի թույլատնում։ Առհասարակ չի թույլատնում։ Ինչ է կատարում Իսրայելը այս պահին։ Երեկվա դրությամբ, երեկչի առաջի օրվա դրությամբ, երեկ հարցակմանը ենթարկել օդուժով Սիրիայի տարածքում գտնվող մի ռազմաբազա, որտեղ հանդիպելիս են եղել Հզբոլայի առաջնորդներ եւ Սուլեյմանին փոխարինած Իսմայել Ղանին եւ իր թիմը։ Հասկանում եք։ Դրանից առաջ ես դες փոխանցել եմ մարտ ամսվա սկզբին, իրենք սպանել էին Սիրիայի, Լիբանանի եւ Իրաքի տարածքում շիիտական ստորաբաժանումների հատուկ նշանակության զորքերի հրամանատարի։ Մահապորձ են կատարել համանման նշանակման հրամանատարի դեմ, որը պատասխանատու է Կենտրոնական Ասիայի, Պակիստանի եւ Աֆղանստանի տարածքում։ Չեր ստացվել։ 3 Իրենք թիրախավորել են Սիրիայի տարածքում Իսմայել Ղանի եւ Հզբոլայի հանդիպումը։ Ռմբակոծությունը կատարել են այնպիսի ուժգնությամբ, այնպիսի սաստկությամբ, որ մտածել են, որ ձև չի այս ռմբակոծությունից հետո ինչ որ մեկը ողջ մնա։ Ու ժամ առաջ հայտարարություն են արել, որ վсё, Իսմայել Ղանին սպանեցինք։ Ընդ էս Իսմայել Ղանին դուսակի, ասել է չեք սպանել։ Դες բան չի եղել։ Սա ձեզ պատկերացում, թե ինչպես են օգտագործում որոշ պետություններ կորոնավիրուսի համավարակը, եւ որ հասկանաք, որ ոչ մի հետընթաց ռազմական գործողությունների շրջանակում չի կատարվում, այս իրավիճակը նույն սրվածությամբ շարունակվելու է ընդհուպ մինչև հունիսին կայանալիք Պուտինի կողմից առաջարկված ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ պետությունների հանդիպումը, որը իր կարևորությամբ չի զիջում Պոտսդամյան կոնֆերանսին։ Շատ սիմվոլիկ ձևով հենց որ կազմակերպված է Բելգրադում հունիսի 6-ին, հենց տեսնենք։ Այսինքն այս բոլոր սադրանքները կորոնավիրուսն էլ հետ է, իր տնտեսական հետաքրքիր խաղերով ձգձգվելու է մինչև այդ ամսաթիվը։ Ու ես դրա մասին խոսացել եմ, ասել եմ, որ տարբեր տեսակի այսպես բաներ է կատարվելու։ Ու նաև ներկայացրել եմ, որ ամերիկյան կողմի հիմնական նպատակն է 1000 տեսակ սադրանքներ կատարել այնպես, որ մինչ այդ ամսաթվի գալը, ժամանելը, իրենք ունեն բավարար պատրվակներ, չակերտավոր լեգիտիմ հիմքեր կամ լեգիտիմացվել, հա, այսպես հիմքեր, որպեսի բուն Իրանի տարածքում սկսի պատերազմը։ Եվ այս նույն համատեքստում իրենց համար շատ կարևոր է Թուրքիայի գործոնը։ ՆԱՏՕ-ն եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները չեն կարող սկսել որևէ գործունեություն, եթե Թուրքիան ու Իրանի դեմ գործունեություն, եթե Թուրքիան այսպես կոչված վերբովկա եղած չի։ Հենա որ Ռուսաստանի Դաշնությունը հաջողվում է Էրդողանի Թուրքիային պահել որոշակի կապկանի մեջ, որ ոչ աչա կարողանում թեքվի, ոչ ձախը կարողանում թեքվի։ Կորոնավիրուսը շատ մեծ մասշտաբներ է նաև ստացել Թուրքիայում։ Շատ մեծ, շատ տարերային իրանք չունեն այդ ամերիկյան սանկցիաները, իրանք չունեն բուժմիջոցների սանկցիաները, ինչպիսիք ունի Իրանը, բայց իրանք մահանում են շատ ավելի մեծ սաստկությամբ, քան Իտալիայում։ Շնորհակալություն եմ ջան։ Կորոնավիրուսի այս պատմությունը, թե ինչպես են այն կառավարում Թուրքիայում, եւս օգտագործվում է Պրոպոմպեո, այսինքն նեոկոնսերվատորների ամբողջ ուղեղային կենտրոնների տիրույթում, ամբողջ մամլո տիրույթում,
Որպես առիթ, որ սա Դավաճան Թուրքյան է, եկեք հարցակվենք, էլի սկսել են տենց արցունքախառն հոդվածներ հայտնվել ամերիկյան փորձագիտական համայնքում, պրոքրդական հոդվածներ։ Փորձագիտական, մամլոմիջոցների մասին չեմ խոսում։ Ասենք, երբ որ National Interest-ը կամ Atlantic Council-ը սկսում է քրդերի վրա լացել, ընդդեմ թուրքերի, այդ նշանակումը իրանք պատրաստվում են կամ Թուրքիան խառնել, կամ Էրդողանին հերացնել պալատական հեղաշրջման, կամ երկու երնեկը իրար հետ։ Որովհետև իրանց համար շատ կարևոր է Թուրքիան Իրանին հարվածելու համար։ Ինչքան էլ Սիրիան, Իրաքը խառնեն, եթե իրանք չունեն Թուրքիայի ճանապարհը, իրանք չեն կարա։ Okay. Հələ որ Թուրքիան չի ստացվում, դա է պատճառը, որ տեսեք, Ռուսաստանի Դաշնությունը, երբ որ Սիրիայի հարցով համաձայնություններ է կազմակերպում կամ այնտեղ համանդրական խորհրդի ստեղծման եւ այլն միշտ այնտեղ Անկարա, Թեհրան, Մոսկվա, չէ՞, հանդիպում են Սոչիում, հանդիպում են Մոսկվայում, հանդիպում են Ստամբուլում։ Դա կատարվում է նրա համար, որ պահեն Թուրքիային բալանսի տակ, որ տեղ չունենա, երես չունենա Թեհրանի հետ դիվանագիտական կապերը խզելու։ Մեկ էլ հանկարծ այս նույն ուղղվածությունը ի հայտ գալուց հետո այս փորձագիտական միջոցներում հրատարակչություններում, որ տեսեք Թուրքիան ինչ անամոթ ձևով այսինչ բանը անում, իրանք հլը այս 400-ից չեն հրաժարվել, ինչ վատ են կորոնավիրուսը կառավարում, Էրդողանը եսակենտրոն սուլթանը, Հիվանդ սուլթանը, Հիվանդ հին Թուրքիանը։ Սրա հետ միաժամանակ հետաքրքիր ուրեմն նորություն է սկսում շրջանառվել, թե Եվրոպայում եւ թե Ամերիկայի Միացյալ Նահանգներում, հանկարծ հիշում են մի իրանցու մահի մասին, որը տեղ է ունեցել Ստամբուլում։ Մեկ իրանցի կար, որը շատ նման է այս պատմությունը Քաշոգի սպանության պատմության հետ։ Եթե հիշում եք ժուրնալիստ Սաուդական Արաբիայից, որը հետապնդվում էր այս փոքրիկ պրինցի կողմից, սաուդական եսամոլ, մի հատ ցած եսամոլ կարելի է նույնիսկ ասել հայվանա մի հատ, ոբշեմ, չինքն է հաստատված, իր կողմից հետապնդումների մեջ էր, այդ ժուրնալիստին իբր թե ապաստան էր տվել Թուրքիան, հետո իր այդ ինչ-որ մեկներ ընկերացել, այդպես հրապուրել բերել էին սաուդական դեսպանատան տարած, իբրև թե իր հետ բանակցելու, ու անասնաբար, ուղակի չգիտեմ, երևի տենց մեկի խոզերի են մորթում ու խանձում, այդ մարդում պրոստ քարատել էին, ժվույո, հասկանում եք, ահա որ տանջահար են արել։ Ու դա այնքան մեծ, ուրեմն, արձագանք էր ունեցել հատկապես արևմուտքում մարդու իրավունքների կազմակերպությունները, որոնք ամբողջ աղմուկ բարձրացրեցին, կստացի, այսաղ կորոնավիրուսի արտակարգ դրության պայմաններում, արևմուտքի հասարակական կազմակերպությունները, հակապատերազմական, իրանց ոչ մի չի լսում, բանի տեղ չի դնում, իրանք չեն կարա պատերազմի դեմ ինչ-որ կոչեր անեն, anyway, բայց այն ժամանակ այդ հասարակությունը ոտքի կանգնեց, կակրազ այդ G20-ի հանդիպումից առաջ էր, հա, այն որ մի հատ վիդեո կա է, Պուտինը սաուդական թագավորի հետ սենց բրունցք-բրունցք են խփում բան, այտենց, որովհետև ասենք այնտեղ ամերիկացիք իրանց նախագահին ասել են, չլնենք չիմանանք, դրա հետ ձեռմերը սխմում բան, Թրամփը ախպեր է էլի սաուդական թագավորի հետ, բայց այնքան բիրտ սպանություն էր եղել, որ Թրամփը վախեցել էր բարևել, Պուտինն էլ ղժացել էր երկուսի վրա, դեռից կարամ բարևեմ, ասեմ, ես անասունին, ես միշտ գիտեի, որ ինքը անասունն է, ես քո անասունին օգտագործելու եմ, որտեվ Սաուդական Արաբիան ստեղծել են անգլո-ամերիկյան ուժերը, որպեսի Իրանին մարտահրավեր բանանեն, նետեն։ Թուրքիան Սաուդական Արաբիայի հետ այդպես մարտահրավերներ ունի, Թուրքիան ուզում է դառնա սունիտական աշխարհի կենտրոն, այնտեղ սաուդիտները ասում են՝ դու ով ես, որ դառնաս, այդ ես եմ դառնալու եւ այլն բարի երեկո։ Ու շատ մեծ պատմություն էր եղել։ Հիմա կա այսպիսի մի դրա զուգահեռ, ժամանակաշրջանում մի իրանցի, որը Իրանի ռազմական հետախուզության աշխատող է եղել, աշխատակից, որը փախել է Մայ Գորգյան։ Լավ, օքեյ։ Մի Գորգյան գրեմ, որ լայվ եմ անում։ Փախնում է ռազմական հետախուզության աշխատողը, գալիս է Ստամբուլ, իբր թե ապաստարան ստանում այս իրանցին։ Մայ Գորգյան։ Մեկ բան, sorry, ժողովուրդ ջան։
մտի այն էջը, որտեղ պրոֆիլի վրա բոքսի վիդեոյա դրած, որտեղ մշու աղջիկը Նիկոլի զոմբիները հարցակվում են, որտեղ Նիկոլը էշի տղայա։ Տես Նիկոլ ջան, եթե գաղտնալ լսում ես, այսինքն սիրուն բարերով ենք մենք քո մասին արտահայտում։ Ուրեմն այդ իրանցին, երբ որ գալիս է Ստամբուլում թաքնվելու, բնականաբար իրան մոտենում են լիքը-լիքը հետաքրքիր բոլոր տարատեսակ այտենց բաների էակներ, տարբեր երկրների, տարբեր պետությունների հատուկ ծառայությունների աշխատողներ, աշխատակիցներ եւ այլն, փորձում վերբովկա անեն, փորձում են ինֆորմացիա ստանալ։ Նման կերպարները, ինչպես որ Լիտվինենկոյի դեպքում էր, էլի դու երբեք չգիտես ով է իրանց օգտագործողը, ով է իրանց ոչնչացնողը, որն է իրանց իսկական պատմությունը, դու երբեք չես իմանում։ Այսինքն սաուդցիների դեպքում այդ ուղղակիորեն լրագրող էր, այս դեպքում ինքը հատուկ ծառայությունների աշխատակից է, թե սխալ ստավկաներ ա դրել, թե սխալ ա ծախվել եւ այլն եւ այլն, իրան հետո մոտենում ա ինչ որ մեկը, չգիտենք ով, հա, այնտեղ իրան ասում ա, ես ոչ մի կապ դրա հետ չունեմ։ Հիմա տեսեք, ինչի եմ այս պատմությունը պատմում, ես շատ, իմ համար շատ կարևոր ա, որ լսարանը այս պատմություններին հետեւի, քլնգելը շատ հեշտ ա, քլնգելուց թիվ հավաքելը շատ հեշտ ա, բայց այս մտածել պահանջող երևույթների մասին մենք պետք է շատ ավելի մեծ զգոնություն ունենանք, էլի։ Չնայած տեսնում եմ, որ ազգը սիրում ա Ջիմի Պարող, Վագրի գրկող էակների լայվերն ա, ու դրա համար էլ Նիկոլը ձեր վարչապետն ա։ Anyway, իրան սպանում են։ Ու այդ նույն ժամանակ, ասենք, տեսեք, նույն ժամանակ կատարվում է այդ եկաշուխուրը Թուրքիայի Սաուդական Արաբիայի հետ կապված Քաշոգի սպանության հետ։ Այս մարդու մասին ոչ մեկ չի խոսում, այս մի դեպքի մասին։ Այսինքն Թուրքիա Իրան դիվանագիտական հարաբերությունները ոչ միայն չեն փչանում, այլ այդ ընթացքում գիտեք ինչ process էր գնում, երբ որ Ամերիկան այդ սանկցիավորման համակարգը դրել էր Իրանի վրա միջուկային համաձայնագրից դուրս գալուց հետո, Թուրքիան դեռ որոշ ժամանակ չերես Վենեզուելա գնում էր Իրանի ոսկին, ու Իրան գումար էր մտնում Թուրքիայից, չերես մի հատ բանկ, որը ռոդի իրանական է, բայց տերը թուրքա։ Ու այդ բանկի վրա, երբ որ պետք է ամերիկացիների սանկցիա են դնում, երբ որ պետք է սանկցիաները հանում են, բայց օգտվում են բոլորը։ Այսինքն Էրդողանը ասում է, դու ուզում ես ես քեզ ինչ-որ ծառայություններ մատուցեմ Սիրիայում, դու ստեղ ինձ մի երկու բան, սենց անտեսի բան, ինձ փող ա պետք, դու ինձ այդ փողը չես տալիս, ես ես ձևով ինձ փողով ապահովում եմ։ Իրանցիներին էլ դրանից դուս եկած փողը այնքան չի հերիքում, որ իրանք դրան ինչ որ տենց կոմիջուկային, եսի մինչ այդ տենց բոբոներ է սարքե բանցի պես է միջուկային ռումբ սարքելու աս աղաշխարը պայթեցնի, ես անեյան, ասում է հետ կայդ փողով ոչ մի բան չի կարա, հազիվ հալուր առնի, բրինձ առնի, ձավար առնի, մի տենց բաների մեջ ընգի, ու տենց աշխատում էր։ Այսինքն իրանց համար կարևոր է եղել այդ հարաբերությունը պահելը, առանց այդ պատմությունը արձագանքելու, առանց այդ դիվանագիտական շուխուրը բարձրացնելու, ոչ մի ՀԿ մարդու իրավունքների, տմարդի իրավունքների, Amnesty International կամ Armenchik Grigorian Transparency Internet, դրանք որ այդպես իբր oh my god human rights բան մերնում են դրանց համար, ոչ մեկ դրա մասին չի խոսածը, ոչ մի բան, աբսոլյուտն, ոչ մի տեղ։ Մեկ էլ նայում եմ անցած շաբաթ, տեսնում եմ հիշել են այս պատմությունը, այս պատմությունը սենց հանել են արխիվներից, փոշին թափել են ու հանել են Ամերիկայում, են հանել ու Եվրոպայում։ Վարկյան առաջ Անկարան եւ Թեհրանը պետք է փչացնեն միմյանց միջև դիվանագիտական հարաբերությունները, որտեղ էս ազիզ տղու գլուխը պարսիկները կերան Ստամբուլում ու գնում է այս հեքիաթը, որի փր թե տղուն մտածել է Իրանի իսլամական հանրապետության հատուկ ծառայող, ամիսներով ընկերացել է, հետը մոտեցել է, մտերմացել է, հետո իրան տարեգայթակղել է ու սպանել է։ Այսինքն այդ կատարված հանցագործության, հա, մենք գիտենք սպանության ֆակտորը, կատարված հանցագործության ինչպիսի պայմաններում անցկացրած լինելը ոչ մեկ չգիտի, ասում է սպանել է, հետո բարեհաջողաբար փախել, վերադարձել է իր երկիր։ Այսինքն սպանող չկա, ոչ մի բան չկա, ապացույցների հիմք չկա, քրեական գործ չկա, կա սպանված դիակ այդ մարդու, ոնց որ կա սպանված դիակ այն ճերմակ զրահակիրների առաջնորդի, որը եւս Ստամբուլում ուզում էր տենց թաքնվեր, ու տենց իրանք տենց այդ պայմաններում կոծկել են գործը, մկե հիմա հիշում են, ու Պոմպեոյին թիվը ասում է, հələ տեսեք սրանք ինչ մարդը սպան մարդիկ են, այ թուրքեր,
Ձեր երկրի տարածքում սենց բանը աղել, իսկ դուք Թեհրանի հետ դիվանագիտական հարաբերություններ եք պաշտպանում։ Ու անընդհատ շեշտում են այդ հոդվածներում, որտեղ էս պատմությունը recycle լինում, հա, նորից վերակենդանացրել են։ Անընդհատ բերում են, հասցնում են այդ եզրահանգմանը, որ Թեհրան, Անկարա հարաբերությունները դիվանագիտական պետք է փչանան, իսկ մենք գիտենք, այտենց հարաբերությունների փչացում օրինակ եղել է Սիրիայի վրա հարձակումից առաջ։ Այն պայ Անկարա եւ Դամասկոս հարաբերությունները պետքա փչանան։ Կադաֆիի Լիբիա, Կադաֆիի Տրիպոլիի եւ Անկարայի միջև հարաբերությունները պետքա փչանան։ Բաղդադի եւ Անկարայի միջև հարաբերությունները պետքա փչանան։ Ամեն պատերազմից առաջ Անկարայի հարաբերությունը այդ նո սպասվող հարցակվելի երկրի մայրաքաղաքի հետ անպայման պետքա փչանա։ Հետո գալիս է պատերազմը։ Ո՞նց է այս ամեն ինչը կապվում մեր հետ։ Որտեւ եթե այդ հարաբերությունը փչանա, այս շապատ, էկող շապատ, որի փորձերը կատարվում է։ Այսինքն ռազմական էլիտայի Իրանի, քաղաքական էլիտայի թիրախավորումը, ուղղակի ռազմական գործողությունների, կորոնավիրուսի, տնտեսական սանկցիաների, չգիտեմ ինչերի միջոցով շարունակվում է։ Դա նշանակում պատերազմի ճակատ բացելու տենդենսը շարունակվում է։ Այդ նույն հողի վրա Թուրքիայում խառնակչությունը շարունակվելու է հրահրվելու Ամերիկայի կողմից եւ ՆԱՏՕ-ի կողմից։ Իրանք ուզում են ապառուսականացված, աբսոլյուտ ապառուսականացված Անկարա են ուզում, որպեսզի սկսեն պատերազմական գործողություններ։ Դրա համար են իրանք պահում, շահում, պահում, սնում, ծնում, ծաղկացնում, զորացնում Գյուլենին։ Այդ իսկ պատճառով 2016-ին էլ, երբ որ Գյուլենիստական հեղաշրջում էր կատարվում Թուրքիայում, ծրագրի մի հատված կար, որտեղ միաժամանակ իրանք հարձակում են գործում Նախիջևանի ուղությունից Հայաստանի վրա, կողքից էլ տոնա տալիս Ադրբեջանը։ Ատենց ծրագիր եղել է։ Հիմա էլ է նույն ծրագրով լինելու։ Ու սրանք շատ աղետալի օրինաչափություններ են պատերազմի։ Տարածաշրջանի պատերազմը, այն որ այսպես ցիտում է այդ առասվին, որ ասում է, այդ տարերային ալիքը պատերազմի արյունահեղության գալու է հասնի Արաքս գետի սահմանին։ Ինքը այս ձևով է գալիս։ Երբ որ դուք իրանը տենց տշում եք լիճկաներով, լիճկամտի, այս ինչ արա, ով գիտի Կարեն Կարապետյանի չոլկեն աչից էր բացվում, թե ձախի, Սերժի իրանը ինչ ասել, չնայած ոչ մեկ չգիտի Սերժում ինչ ասել, Ռոբերտ Քոչարյանում ինչ ասել, այդ էլ չգիտեք, սաղս իրան միս են կուտում, այս տարերային ալիքը սիրուն գալիս է իրախոդով։ Պրիչոմ արանքում էլ փնովում են Ռուսաստանին, խնդում են շինացիների վրա, չնայած այս երկու երկրները չլնեն, այդ պատերազմը արդեն եկել հասել, մեզ կերել են, ինչի հաշվարկով Նիկոլը տենց էйֆորիայի մեջ էր, իրան թվում էր իր իշխանության առաջին տարվա մեջ, այս ամեն ինչի հարցերը լուծվելու է, ինքը սիրուն ճամփեգը բացի Թուրքիա, Ադրբեջան, տենց кайֆավատ լինեն իրանք ու գրզոյեն, ու լևոնեն։ Ու չի եղել։ Դա մար հյուծվել է ինքը։ Էրդողանն էլ է հյուծված։ Ես չեմ ասում Էրդողանը աչքի լույսը, բայց ինքը նույն փակուղումա, ոնց որ Նիկոլը։ Ինքը այնքան սխալներ է գործել, այնքան սխալ հաշվարկներ է արել, որ ինքը պետքա հիմա ընտրի։ Ո՞ւր ես գնում դու, Patriots or S-400s։ Որ կողմն ես դու բռնելու։ Որտեւ եթե ինքը չբռնեց, եթե ինքը չթեքվեց դեպի արևմուտք, հեղաշրջում ալինելու գա ուրիշ լիդեր, որը անելու է այդ գործը։ Ինքն էլ մնա, ինքն էլ թեքվի արևմուտք, այդ ինքն էլ է անելու այդ գործը։ Նամար իր հայտարարությունը Ադրբեջանի կատարվում է համաժամանակի այն առումով, երբ որ Իսրայելը հակաիրանական այդ գործողություններն է իրականացնում Սիրիայի տարածքում։ Իրանք բոլորը մեկ վալնայի վրա են, իրանք կոալիցիա են։ Այդ ես չեմ ասում, իրանք են ասում, իրանք կոալիցիոն ուժ են։ Իրանք մեկ ռազմավարական գծի հետևորդ են, իրանք են ասում, իրանց պաշտպանության նախարարություններն են ասում, ոչ միայն ասում են, այլ իրանց բյուջենը այդ ամբողջ ծրագրի մեջ ներդրվում։ Այդպիսին է գեոքաղաքական իրողությունը փաստացի իրադարձությունների շղթայի։ Այդպիսին է, ինքը ուրիշը չի։ Այս երկրներից ոչ ոք ժողովրդավարություն կառուցելով զբաղված չէ, առողջ քաղաքական հասարակություն ունեցող պետականություն ստեղծելու նկատառումներ չունի, իրանք ունեն գեոքաղաքական արտաքին որոշակի ուղղվածություն, որի մեջ մտնում է Հայաստանի ֆակտորը։ Թիրախավորվում է Իրանը, ավտոմատ համարեք թիրախավորված Հայաստանը եւ Արցախը, անկախ նրանից դուք ձեր մասին ինչ եք մտածում։ Նույնիսկ եթե Նիկոլը ձեզ սաղից սինի վրա տանի հանձնի, միևնույնը,
Նույնիսկ եթե ինքը հավատարմության ծնկաչոք աղոթքանի արևմուտքի արչև միևնույնը, մենք որպես տարածք, որպես աշխարհագրական կարևոր հանգույց դիտարկվում ենք այդ ռազմավարական կոալիցիայի կողմից որպես տարածք, որը չպետք է ունենա հայ բնակչություն, որը ունի իր ինքնությունը եւ անկախությունը։ Այդ իսկ պատճառով սկսում են Արցախից։ Արցախի խնդիրը դա է։ Արցախի խնդիրը մեր թթվածին շնչելու, արտաշնչելու խնդիրն է։ Եթե չարտաշնչենք այլևս, եթե չենք շնչում այլևս, նշանակում է զինանշան չկա, դրոշ չկա, ամեն ինչ կորած է։ Եթե Իրաքի պես երկրում է ամեն ինչ կորել, Սիրիայի պես երկրում է համարյա ամեն ինչ կորել, ստեղ մենք ունենք ռուսական ռազմաբազան, որի գործոնը թույլ չի տալիս, որ ամեն ինչ կորի։ Դա նշանակում է, որ մենակ ժամանակի խնդիր է։ Իրանք հետամուտ են այդ ծրագրին, այս մետաքսիա ճանապարհը իրանցը պետք է լինի։ Իմ բոլոր լայվերը դրա մասին են։ Դրա համար ես ձեր լիճկաներով զբաղվելու ժամանակ չունեմ, ես գիտեմ ովքեր են ձեր տերերը, հասկացել եմ, ինձ հետաքրքիր չի։ Ու ասեմ, ձեր տերերին էլ հետաքրքիր չի, տերերի տեսակ կա, որոնց հետաքրքիրը պրոստ իշխանությունը ահաբեկչության գնով։ Տեսակ կա, որին պետք է իշխանությունը, որտեղ ինքը արդեն ծախվել է, ինքն էլ Էրդողանի պես կետում գտնվում, չի կարա։ Հետո կա տեսակ, որը չի ծախվել։ Դրա համար ինքը թիրախի մեջ է գտնվում, թիրախի տակ է գտնվում։ Այս այդ օղակին աջակցում եմ։ Ու ես շարունակելու եմ աջակցել այդ օղակին։ Ու ես բոլորիդ եմ կոչանում, եթե դուք հասկանալով այս սցենարը, հուսամ հասկանալով, իսկապես ուզում եք Արցախ առանց ռուսական մանդատի կամ ամերիկյան նատոյական զորքի, ուրեմն խելքներդ գլուխներդ հավաքեք։ Եկեք մի քիչ ավելի համեստ ու ավելի քիչ։ Հա, ատենց մտքեր։ Ինձ մեկը կբացատրի, ես ինչ եղավ, ինչի Սեր Սարգսյանը սենց, ինչի Ռոբերտ Քոչարյանին ընենց, չգիտեմ, ես մեռա բացատրելով, ամեն օր եմ բացատրում իմ ժամանակից, այս էս տրամադրում բացատրում եմ, եթե բութա չի մտնում, կամ էլ փող է ստանում, որ չմտնի, այդ իմ գործը չի արդեն, նշնակում է բլոկ ընգնելու դվախտը ասել այի մեջում, ու ինձ հետաքրքիր չեք դուք, ձեր անձնը ինձ հետաքրքիր չի։ Ես գիտեմ ձեզ մեջ մարդիկ, որ Սեր Սարգսյանի ժամանակ պաշտոններ են ստացել, ամեն ինչ էլ ստացել եք, ամեն ինչի հասել եք, պրոստը մի ավտո պակաս ա եղել գարաժում, կամ էլ տունը մի քիչ ավելի մեծ եք ուզեցել։ Ես այդ տեսակից հատուկ ձևով եմ զզվում, որտեղ այդ ապերախտ տեսակն ա, ու որ գաղափար չունեք արցախյան բանակցությունների ինչ ձևով են վարվել, բայց սաղդ կարա քեքիաթներ պատմեք, որ ձեր հետևում կարող է մի հատ ահաբեկիչ ձյաձ Արցախից կանգնածել լինի, որը սաղ Արցախի հերոսներին որոշել է պրոստը մունդարի ձևի գնա իրանց վերացնի, ոչնչացնի, որ ինքը գա իշխանության, ինքը ձեր ձյաձն է, ես չգիտեմ դուք իրան ինչ եք պարտ կամ ինքնա ձեզ ինչ պարտ, ձեզ էլ եմ ռաշիֆրավաց արել, ձեզը չեմ ընդունում, այդ ձյաձինը չեմ ընդունում, որտեվ իմ տեսլականը այսպիսին է, ես սենց եմ տեսնում լուծումը, ես այս ձևով եմ տեսնում, դուք ուրիշ ձև եք լուծում, ահաբեկիչի տակ մտնելով եք ուզում տեսնեք, սորսի տակ մտնելով եք ուզում տեսնեք, ախպեր ջան, սկացիրուց ու դարոգա, գնացեք, վայելեք, բայց մի թաքցրեք, ով եք ու ինչին եք հավատում, ես էր թաքցնելը չեմ սիրում, կամ ձևացնեք, որ ես ինչ ձյաձին անձամբ գիտեք, կամ գիտեք ինքը ինչ անձը, որտեղ իրա ես ինչի, են ինչի, են ինչի, են ինչը, ձեզ այն օրը Ստեփանակերտի բազարում ինչ-որ մի բան է ասել, ու ոտ է կպել է, ու դուք որոշել եք, որ հա էլի, դուք ատենց մարդ եք, դուք եսա կգնաք Facebook-ում կտկտկացնեք, սիբեղ ու չգիտեմ ինչ մաքրելու արանքը, որ դուք սենց մի հատ գենի, մի հատ կոնֆիգուրացիա եք գտել, ինձ հետաքրքիր չի։ Ես հասկանում եմ Ստեփանակերտի բնույթը, որտեղ ես Կիպրոս տեսած մարդ եմ, դուք տարբեր չեք, ժողովուրդ ջան, ձեր համար իրագործվող սցենարները իրագործվել են ուրիշ տեղերում, դուք այդքան գրելու իրար լիճկաներ խցկվելու փոխարեն փորձեք մի քիչ սենց լռության մեջ կարդալ, կարդալ Հենրի Քիսինջերի դիվանագիտական չակերտավոր շնորհքը Կիպրոսում։ Ես դրա մասին խոսացել եմ նույնիսկ, հուշել եմ, որ անգլիացի գրող հրապարակը խոսի աշխատությունը պետք արդել, որպեսի զգակ, նուտրոմ զգակ, որն է քո երկրի շահ, բեր, որն է բաբո մեր հայրենիք, ատեղից է, ոտ սետվը նչտայց է ռոդինը, ինի կանչայց է ռոդինը, արա,
Ատեից ասկսում, չի սկսում ես իշ ձյաձից, են իշ ձյաձից, Նիկոլը սենց էր, են ինչ է նենց էր, դու ոնց ես, դու ոնց ես, են մարդ իրա վրա վերցրել է այդ բրեմյան, դուք ոնց եք, դուք ինչ գիտեք ինքը ոնց է դա, առաջ տանում կամ տարել, իմ մոտ առաջին հարցականները այսն ցծվել է, ով Բոլտոնի հետ հանդիպումից հետո Նիկոլը հելնում է, մարդ պտի ասֆալտին փռի, բանդ պտի նստսնի, էլ մի հատ հոդվածը գրեք, մի հատ շուշուտ է դատավորին, մի հատ խոսացեք, թող կալանքի բանը տա սենց նենց, այդ ուրեմն իրան ինչ-որ մեկը ասել է, որ կարաս չէ սենց խոսաս, ես այդ հարցերը չտա, ինչա դուք Նիկոլի համար դմդմբու եք գոռացը, դուք է ձեր դմդմբունը ձեր դմդմբու հորինողն էլ, որ մի 5000 տարվա պատմություն ունեցող ասկա կա հելի դմդմբուկը գորա, դու խախոլ չեք արա, ու այդ սաղ այդ ազգայնական յանըմ թեն քյարդ, չի գիտեմ տերորիստ, ընդեղ չի գիտեմ քյոսան տերներ, ընդեղ սորսի ծրեր, ընդեղ չի գիտեմ ինչ-որ տենց ես ազգայնական, ընդեղ շանթի ինձ ընդեղ գրումա, որ ես գրույի չի գիտեմ ինչ եմ, այդես նախանձից սատկ եք, արա, որ ես մի աղջիկ այսքան գիտելիք ունենալով, այսքան աշխարհ ապրած լինելով, ես ձեզ ծալած ունեմ, այդենց կեր եք իսկականից, համեստանալա պետք, պետության ու հայրենիքի առջև, գիտելիք չունեք, գնացեք լցրեք, բայց երկու թիկյա գիտելիքի վրա հելնեք դառնաք պետական տերորիստ, պետությունը զավթող ուժ, չիստը, որովհետև քեզ բիսետկում քուչում ասել են, որ դու ավելի ավտարիտետնի տղա ես, քան այդ Ղարաբաղում կռված բան տղեք, դու ավելի, այդ ձեր ձենենը գիտեմ, ձեր տոնենը գիտեմ, դաշը զգում եմ, որ դու կտես բիսետկում նստածվաղ, ձեր տնից արդեն տապակած բադրջանի հոտ ա գալի, որ դուք սաղ կյանքը այնքան եք բիսետկեքում ընգացեղը, չգիտեք դաշը ոնց է տապակվում այդ բադրջանը, հելնելու ես տունը, տենց կինը սարքել ա, պտի նստես ու տես ու տենց քեզ զգաս, թանքավոր տղա եմ, որի համար բադրջան տապակող կաբասս բան է, մի արեք այտենց, իսկ են կանայք, ովքեր այտես տղամարդկանց առունից Facebook են մտնում ստատուսներ են գրում, հազար ամոտ ձեզ, արա, ինչ որ շանդ, ֆեյք հաշիվով էշություններ ինձ գրի, կցեմ բլոգ, ոտև էշություն գրողն են, ես բլոգ եմ կցում, ես ես ժամանակը չունեմ, անձնական չի, ես իմ ժամանակն եմ շատ սիրում, ես իմ կյանքը շատ եմ սիրում, ես ձեր կյանքով հետաքրքրված չեմ, դուք ինձ հետաքրքիր չեք, ես խի պետք է ձեզի մեջ մտցնեմ, հաջորդ օրը իմ Facebook-ում տարիներով եղած մի հատ աղջիկ ինձ գրում է, ասում է, այդ դրան որ բլոկ ես գցել, այդ պրոստը շանթը չի, էդի շանթ Հարությունյանն է, բաց, բլոկից հանի, վազելով թե չորեք դատարա, ես էլ կարծում եմ այդքին ինչ-որ տենց կարծիք ունի, ինչ-որ եսիմ ինչ ունի, են մեկն է մի հատ ուրիշ քյարթի անունից լսել է ստատուս է, են մեկը չի, հետ նույն աղջիկն է, ոնց է իմանում դրանք սաղնույն ճամբարից են, ստատուս է գրում, այն որ ասում եմ կնոջ անվան հետևից իրեք տղամարդը աշխատում է, իրեք չորս են դեպքում, որ բուն է տղամարդու հետ հեռախոսով խոսացել եմ, քյարթ բառապաշարը նորմալ հայերեն չգիտի, բայց ինձ ստատուս է գրած, ոնտեղ ասեն գրում է շախմատիստը, Վատիկանագետը և մի հատ էլ բար բանի համար է որոշել, ինչ անն, Վանեցյանի համար, սենց ինչ-որ, սենց տիտուլներով բաներ, տիպը, ընդեղ էլ եկա ծոծեր բան, ու սենց տիպը դիվանագետ են աշխատել եսի մինչ, լայքում են, սրտիկում են, գրում են, այո, այո, մեզ չգիտեմ ինչ են անում բան, տիպը այդ քյարդ հայվան է, իպր ինվորմացիա ունի, ինչ-որ ճկլասի կարող ացի, տենց մունդար հայվան կա, հա, որտենց ինվորմացիաները բաժանում, բիզետ կեքին, որտենց պարակտ են, պարակտ են, սաղին պարակտ են, մեկը տասկ չմտածի, հայրենիք չմտածի, չմտածի Թուրքիայում ինչա կատարվում, Իրանում ինչա կատարվում, ընդե ինչա, չէ, այդ բաները պետ չի, շանթ ասել է, որտենց բաները մենակ գրոյի մարդիկ են զբաղում, ովքեր պագոները դուրսը թողում են, մտնում են լայվ, ուտեց ստատուսներ եք կիսվում, հիմա այդ քո կարծիքն է, թե ինչ-որ դու էջ ես բացել, որ այդ քյարթերի կարծիքը տարածես, ստեղծես, սորի քյարթեր, իսկական քյարթեր, ես գիտեմ քյարթ ինստիտուտը ինչա, պրոստը դուք է ձեր շարքերից, ես էակների պտի քշեք, որտև իրանք այդ ձևով են խոսում, ես բառապաշարը ըտենց է, դուք ձեր էջը բացել եք որպես ֆրոնտ իրանց համար, սաղ ասում եմ 2008-ից մինչև հիմա մի հատ էջ եմ ունեցել, մի հատ, իմ սաղ երեխեքի կյանքը, սաղ ընտանիքիս կյանքը, սաղ ճամփորդ, ամեն ինչ ինչ որ ապրում եմ, ընդ գրածա,
Ոչ մի բան չկա։ Ու այդ 4-5 account-ների տակ հետևում բախկված տղամարդիկ չերես իրանց կնանիկ, լուր են տարածում, տիպը էս, որ Աննան իր այջում սենց գրել այդքան է, ատենց չի, ինքան անենց մասնագետ պատրաստված է, ինքան անենց բաներ սենց, էլի, էսի պրոստը ֆրոնտն է, եթե դուք ֆրոնտով եք աշխատում, ես ոձեր նման բեմուրված չեմ արա, ուրեմն մի էշություն արել եք, չէ՞ որ տես 10 տալցալը տես բախկված ընկած եք, ուրեմն վախում եք, չէ՞ Միաթել է ձեր դեմքով, ձեր շնորքով լայվ մտեք տենենք ով եք դուք, ինչ եք ուզում, ինչի մասին եք խոսում, տենենք ով եք դուք, ոտև ուրիշները կան, նրանք էլ հա լայվ բացողները կա, որ տենց միատ աղջնակ է վերցնում կամ միատ տղա, ասում են դու լայվ մտի, ատենց գրում են, ինչ պտի ասի բան, հելնում է տիպը իմ ձևերով, ատենց գրածը պտի կարդա, ատենց է ձևը, գրվծվովի, ասվծվծվովի, վծվծվծ, ատենց անում, ատենց է ձևը, երևում է, չէ որ fake եք, դաժե որ խոսում է, երևում է, չէ որ fake եք, ու ժողովուրդը հասկանում է, որ ստեղ շտոտը նիտո, ու զզվում է ձեզնից, ու ցավը այն է, որ դուք էտ անում եք հերոսների անունից, իբր թե հերոսների, հերոսները դուք պաշտպանում, բան սենց, էլի, դուք այտենց, ձեզ ինչ որ այտենց վաժն է, զադաչյա նստեք, այտենց ֆրոնտավիկ եք, էլի, դուք այտենց ֆրոնտ եք բացել, այտենց սենց, ատենց հետաքրքիր ձևով դուք իբր թե իրականացնում եք անաչառ ինչ-որ գործունեություն, ո՞ր է ձեր անաչառությունը, ո՞վ եք դուք վաբշե, ինձ եք գրում եք ես Սերժի վաղջ եմ խոսում, ավելին ասեմ, Սքոչյանի վաղտել եմ խոսացել, Լևոնի վաղտել եմ խոսացել, ես միշտ եմ խոսացել, ինձ սաղ իմացողները գիտեմ, որ ես պետք է ասում եմ, բայց ես սորս պապիկինը չեմ ասում, ես իմ ազգին եմ ասում, չէ, ում որ ճիշտ եմ համարում, եթե ձեզ ճիշտ չեմ համարում ազգի համախի, պետք ձեզ ասեմ օրինակ, ըստեղ կնգա կնիկ չեն, ասում եմ, այդ մի account-ի հետևը 4-5 տղամարդը, ու որ իրանք այնքան զզվելի են, կասկածելի են, որ լիքը մարդ իրանց բլոկ է գցում, իրանք այտենց կնանիք ունեն, իրանց թիմից են, թե չգիտեմ որտեից են, այտենց իրանք շուստրի են, էլի, ես սիրում եմ այտենց գեղավարի շուստրիությունը, գեղցու շուստրիության, ատենց այդ կնանիքին ատենց դեմը դնում են, ինֆորմացիան լցնում են, դավայ, ու դու նայում ես դեմքին, որոդ տենում ես, որ կինը, որը այդքան էլ ատենց աշխարհ տեսած բան չի, էլի, ինչ որ ատենց չունի այդ խորությունը, չի ապրել, բայց գրում է, ատենց, սադրում է, ասենց միատ հարց է տալիս պրովոկացիվ, իսկ ես ինչի ասենց, ոնտեղ սաղ սկսում են դրա տակ գրել բան են, ոնտենց ինքնահաստատվում են, հետո գնում են այդ 3-4 տղամարդու պատմում են, այս որ գրեցին, այս ինչ ինչ պատասխանց, ասում սաղ ազգը, սաղ օրը սքրինշոթերով է զբաղված, սաղ օրը, այս ինչ ասեց, այն ինչ է, ինչ ասեց, սքրինշոթը խփեցին, ուղարկեցին, կախպեր, ահա, հեսա մենք սրան, միատ հլ էս պրախոդովը լ միատ մոտեցի, լ միատ հարցրու իրան, բան սենց, էլի, սենց լ միատ, միատ իշմարտ ուր իրան, որ իրա ասասների հետ մենք համաձայն ենք, բայց այս մոմենտով մենք այդքան էիր այդ համաձայն, ախին ձեր մոմենտը ինչա, կալեյա ինչա, ով եք դուք արա մարդ եք կպցնում, ով եք դուք արա, Սերժից ավելի լավ տղա է, կամ Ռոբերտ Քոչարյանից, կամ մնացած գեներալներից, կամ Խաչատուրովից լավ տղա է, ինչով եք ձեր լավ տղությունը ցույց տալի, լավ կրված տղեքը, տղամարդիկ, գեներալները, հերոսները չեն խոսում այսօր, արա, այդ հերոսներից լռություն չեք կարում սովորեք, զզիկ բաներ անում, ձեր էջով, ձեր անունով, ձեր ռոժով, մտեք լավ խոսացեք, տենենք ինչ է կատարվում, ատենց եղել է, որ ես այդպես մարդկանց լայվ եմ թողել կամ նայել եմ ու զզվել եմ, ու իրանց թվացել է, ես իրանց ֆրոնտավիկը կարամլնեմ, տիպը իրանք այտենց քուլ են, ես հելնեմ ասենց խոսամ, իրանք ինձ կյանքի ճիշտ բացատրեմ բան, ու դե սա սաղ եմ անամ, որ իմ հետևը միան կյանքի ճիշտը հասկացող տղայա կայնած աղբեր բան սենց էլի, ես իրանց մարկետոլոգն եմ բան սենց, լավ էլի, լավ էլի, Այդ էլ ֆեյքություն, հասկանում եք, դու կարող ես ձեր անունով որպես կին աղջիկը տենց էջեք բացել, բայց քանի որ ուրիշի մտքերն եք տենց տարածում ու ձերը չի ու ուրիշի ուղղորդությամբ եք աշխատում, նշանակում է դուք ֆեյք եք, նշանակում է դուք քախասերակություն չեք, դուք առավել եւս դեմոշ չեք, էսա մեր օխլոցավը,
Ու այսօր շատ ճիշտ միտքերի մի լավ ընկերուհին գրել, որ 2008-ին Լևոնը պարտվեց, որովհետև ձեր որակը փողոցում գցած չէր։ Հետո հասկացան, որ ձեր որակը պետքա փողոցում լինի, որ իրան գան իշխանության։ Ու այս անգամ ձեր տեսակին փողոց գցեցին։ Մի անգամ, երկու անգամ, երեք անգամ, չորս անգամ 2013 թվականից փորձում եք, եկաք հասակ 2018-ին Դավադի տարիք մարդում, ասացի ախպեր, ես սխալ եմ, դուք սա չտեկեք, իշխեք, քիչ եք իշխում։ Իշխելու տեղը ինչ ենք տենում։ Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան փնոված փոստանջանների մի ամբողջ դասակ փորձում է Հակոբյան Աննայից միկրոֆոն խլի, տիպը ես քեզ օգնել եմ, դու դմդմփու անես, փողոց փակես, իմի միկրոֆոնը պետք է տաս, ես խոսամ, քիչ ես թողում, աղջի արա։ Հա, ռազմորկե կանող կնանիքի բանա դարձել Հայաստանը, ու դուք դրանով քաղաքականություն եք սենց կառուցում։ Հետո տեսա, որ չի կպնում, պաշտոն չի տալի Նիկոլը, գնում եք այն մյուս ձյաձին, հա, սկսում գնում ենք ՀՀԿ-ին ենք նորից հետ վերադառնում Սեր Խոստովանում, ընդ է ասում են այդ սերը կվեկալես, կկոխես անպատասխան տեղդ, գնում է ուրիշ ձյաձյա փնտրելու, ուրիշ տեղ, կարևորը ձյաձյա փնտրելն է, այս կյանքում դու չես կարևորի բան դառնաս, դե ձյաձյա չես փնտրում, չէ, ատենց եք դառնում դուք, այդ է հայ կնոջ կերպարը։ Ես այդ տեղը լինեմ, ես այդ տղամարդկանցը կձգեմ, կասեմ, էսի չէ կատարվում երկրի հետ այդ տղա։ Էսի ինչ դմդմփույ է, ես ուր եք գնում։ Էսի ինչ թղթի թագես դրե գլխիդ, էսի ինչ դրոշես մրցրե ջինսիդ հետևի ջեբը։ Քես կաննաս տեղը թքում։ Քես երախոտ ներկայությամբ ծխում։ Քո ֆիզիկական առողջությամբ չես զբաղվում։ Ինչի՞ քո հիգիենայով չես զբաղվում, ինչ ես հոտում, հա, ես տեսել եմ այդ ձեր դմդմբու փողոց փակածների կերպարն, ես տեսել եմ, ինչ վիդա։ Մարդիկ, որ իրանց հիգիենային տեր չեն կարում կանգնեն, իրանք պետք է որոշեն ով է վարչապետը երկրում, ես գտնում եմ, որ ոչ։ Իրանք որ հակա հիգիենիկ է Սերժ Սարգսյանը, մեղավոր թե Ռոբերտ Քոչարյանը։ Հա՞։ Որև քարտերը, որ դες տեքստեր են տալիս գրեք։ Իրանք որ տենց հոտած հակահիգիենիկ դեմքեր են։ Որտեվ իրանց հիգիենան ուղիղ համամատական կապ ունի իրանց մտքերի մաքրության հետ, հասկանում եք, ինչքան կեղտ է թափում վրից, այնքան ներսն է կեղտ։ Նիկոլին նայեք, կաստյումը հագցրել են պլպլացրող, ամեն օր արդուկած սարոշկային հագցնում, դաժե գալստուկ ձգել են սովորացրել, հա, ասենց ինչ որ, դաժե տենց ինքը տենց նստում է մարդկա իրա մորուքն ասանրում, մեկը գեղցի, մեկը հետևը քերելու է, մեկը հետևը պտի քորի, չի կարում, ոտեն հակահիգենիկա, չունի այդ մարդը, ինչ անենք, ունեցողնը ձեզ դուր չի գալի, եսը պտի համեմատեմ այս ձյաձյաններին նրա հետ, չկրված համբալների, կրված մարդկանց հետ նույն գծի վրա պետքա դնել, որովհետև դու բիսետքում ձեր տղամարդիկով այտենց եք որոշել, դուք է ձեր բիսետք են էլ, գրացեք ձեր տանը տեր կանգնեք, ձեր ներկթափած պատուհանները ներկեք, մեկ-մեկ զիբիլը թափեք, մեկ-մեկ ճաշը խառնեք, մեկ-մեկ ձեր երեխեքին տեր կանգնեք, որ նորմալ պետություն լինի, ոբշեմ, այսքանն են այսօրվա մտքերը, սա էր, խնդրում եմ Իրանի հատվածով անպայման մտածեք, որովհետև գալիս է փորձանքը ու չի հարցնում դուք պատրաստ եք թե չէ, գիտելիքներով պետք է զինված լինել, որպեսի գոնե ներքուս նախապատրաստված լինել ամեն ինչի, ու մնացածը աստված մեր հետ, այսքանը։ Լավ եղեք, սմայլիկա ջղայնիկներին մերսի, որ եկաք, ես սիրում եմ ձեզ աղթաման ուղարկել, բարի ճամփորդություն, բարի թռիչք, Էժան բյուջետային իմ կողմից բլոկի կոճակը նվեր, այտենց կգնաք աղփաման, ձեր տիրոջ հետ, որտեվ ձեր տերն էլ աղփաման գնալու, դրա համար այսքան թայֆեք ոգևորվել են, ուզում են այդ святը մեստը պուստիմ նյաստավից, ատենց, պաչիկներ ձեզ, լավ եղեք, առողջ եղեք, ուժեղ եղեք, ես ձեզ շատ եմ սիրում, պականեր, պաչիկներ, հաջող։